Շատ լավ, սկսենք շուրջ ջան։ Ուրեմն, անցած դասին չնայեցինք մեր տնային աշխատանքը, որը վերաբերվեր դինամիկային։ Ահագին մարդ ուղարկել էր ու արդեն ստացվել էր այս դինամիկը, պես բերեք միատում նայենք։ Դորից բացի նաև տվել էի տնային race checker-ը, որը հավանաբար ավելի բարդ էր, քան թե մյուս բաները, որտեղ արդեն օպեական բանկ էր դա, հա, չնայած ինքը բարդ չէ, հա, որ իր լուծումը նայենք, principis ենք մեշոր բարդ է, միատում switch case-ը, միան for-ը, մի քան մատը փոփոխական, ու ասենք, չգիտեմ, stack-ի օբյեկտը դիսարկենք, push-ը փոփենենք, լոգիկան ինքը բարդ չէ, բայց այս դասին չենք նայ ամեն դեպքում, այսօր չնայենք dynamic array-ն մեր նախորդները, իսկ race checker-ին հենա ժամանակ կտամ, որ մյուս դասին նոր նայենք, ընդ որում այսօր նաև կնայենք 8-րդ գլուխը, 8-րդ գլուխը ժառանգականության մասին է։ Կնայենք, մենք ամսու շաբաթօրը դաս չունենք, շաբաթօրը չենք ենը, մեր մյուս դասը էլ շաբաթում հետո է։ Նո, մեր շաբաթը մեծ այսօրն է, էլի։ Ուրեմն նայենք մի հատ դինամիկ array-ի մեջ բանը, հա, բանը որն է 8-րդ գլուխն էլ որ անցանք ու մեր շաբաթ, այսինքն մեր դասը մեր չենք ենը, դիգեն լավ հնարավորություն է, որ դուք կանաք 6-ը, 7-ը ու 8 գլուխները նաթում լավ ամփոփել, կրկնել, նորից նայել, quiz-ful ենել, հարցերը տալ, որ անցնենք առաջ։ Արդեն 9-րդ գլուխը կուկա, ճիշտ էլի օպեական բաներ են, քիչ ան, բայց հիմնականում class-ների թեման 8-րդով կեզրափակենք, էլի։ Վերադառնալով տնայինի մասին, մենք dynamic array-ը ինչի համար գրեցինք, նա վերհիշենք, էլի։ Մենք ուրեմն գիտենք, որ Java-ի մեջ massive-ները իրանք dynamic չափ ունեին, այսինքն որ ունենանք մեր massive ունենանք ու իրա մեջ իշքան ունենանք element լցենք, այնպես բան հնարավոր չէ։ Մեզի massive սարքելու համար պետք էր նախորդ չափը սել, կամ չափը սել, կամ էլ մեջ element-ները միանգամից տալ, որը կենտադրի արդեն էլի չափը սել, որովհետև ինքը բանը, այնպես թվերը կուտանք, ինքը հասկնա թե ինչքան է չափը, ու հիշողության մեջ դարակների այդ բանը կսարքի հիշողությունը, ըմբես որ ինչքան որ տվել են կտան կլծվի։ Հետո մենք կլծեր օրինակ եթե ինտերի massive կսարքենք տեղը, դարակի 0-ներ կշարե, եթե ավել element ուզենանք գցենք կամ դիմենք ավելորդ element-ին, կունենանք query index out of bound exception, որը ցանկալի չէ, հա, ասենք մենք ցանկացած բայ եթե ծրագրի մեջ ունեցանք array index out of bound exception, այդ բայից սկսած մեր ծրագիրը կկանգնի, եթե իհարկե մենք կլճենք անց 10-րդ գլուխ, նախ 10-րդ գլուխը հենց այդ ցախ ամբողջությամբ այդ սխալների մասին է, քանի դեռ չենք անցը, հա, մեր ծրագիրը հենց ունեցանք array index out of bound exception, մեր ծրագիրը կկանգնի ու մենք չենք կարողանա շարունակել առաջ, այսինքն մենք պետք է մեծ ծրագիր գրենք, որ ինքը միշտ իմանանք, միշտ մեզ massive սարքի, միջև էս մեր գիտելիկը, մեզ massive սարքենք, որի չափը նախորդ գիտենք։ Բայց ես մեր սա խնդրի իմաստը որն է dynamic array-ի, որ ստանանք մի հատ massive, որի մեջ կարելի է գցել ինչքան ուզենք այդքան element։ Ինչքան ուզենք այդ կենենք, իսկ ինչ է աշխատել իրականում, քանի որ մեր class-ն է արդեն dynamic array-ը, դիտի որ մեր տիպն է, մենք ենք ավելացրել։ Սպես տիպ չկա Java-ի մեջ, մենք ավելացրեցինք, ու հետո կողքի class-ների մեջ կրանք իրան new են, ու սկսենք արդեն մեջը element-ներ ավելացնել։ Բայց դիտի ինչ եղավ հնարավոր, քանի որ մեր անցած զանգվածն էլ էլի massive-ն էր, մենք այս massive-ը վերցրեցինք ու massive-ի հնարավորությունները օգտագործելով ասացինք, երբ որ տեղ կա ավելացրել element-ները, հենց տեղ չեղավ նոր massive սարքը հնից ավելի մեծ չափով ու այդ հին element-ները լից իրա մեջ։ Հին element-ները լցելուց հետո մենք սիլկեկը կկապենք իրար հետ, այսինքն մեր հին massive-ին կսենք որ դու նայես թազա massive-ի, հին massive-ի սիլկին կսենք որ նայես թազա massive-ի հասցեին ու իրանք արդեն իրար հետ կկապվեին։ Ասիկ մեջ դե նախորդ տնայիններ, որը այն ամենա քիչ հնարավորությունը իրա, ինչ որ element ավելացնելն էր, ընդտածքում extend կկանչվեր, այսինքն ինչ էր գրած մեր add մեթոդի մեջ, կսե, քանի դեռ size-ը, եթե պայման է դրած, եթե size-ը հավասար է array length-ին, կանչե extend մեթոդը։ Ու ստեղ շատ կարևոր է, որ տեսեք, այս տակի մասը, որ element կավելացնենք արդեն, ինքը հեչ մի ձևի պայմանի հետ կապ չուներ, այսինքն մենք պայմանով կստուգենք տեղ ունինք թե չէ, ինչ որ միշտ չեղնելու, տեղը չեղնելու տարբերակը կստուգենք։ Եթե տեղ չկա, ուրեմն կանչը extend մեթոդը, որ տեղ ունենանք։ Իսկ ինչ կներ extend մեթոդը։ Extend մեթոդը նոր massive կսարքեր, հին massive-ի length + 10
չափով։ Fork ֆրանկ ու կլծենք սա հին էլեմենտները նորի մեջը ու հին էլեմենտ հին massive-ի սկսենք կապենք նոր massive-ի հետ։ Բայց այստեղ ինչ կրանք ենք, տեսեք նույնիսկ այդ IntelliJ-ը ես մեր get by index-ն էլ ենք նայ, մեհադամ բան, հա, ավելի effective կոդ գրենք այս մեր extend մեթոդի մեջ։ Համի այս գործողությունը որ նոր երել ենք, այսինքն նոր massive ենք սարքել, չէ՞, այս տողով մենք նոր massive կսարքենք։ Ու tag-ը for of frank հերթով էլեմենտները, այս temp-ը մեր նորն է, array-ը մեր հին massive-ն է։ Մենք ցենք նոր massive-ի 0-րդը, ցիկլն ենք frank 0-ից մինչև size։ Ցենք նոր massive-ի 2-րդ էլեմենտը հավասար է հին massive-ի 3-րդին, հերթով, պես դնելով կեշտանք, ճիշտ է։ Այսինքն որոշակի ժամանակ կտանի մեզնից, այսինքն փոխված այդ massive-ը ինչքան մեծությամբ է, եթե հաշվենք որ մենք անընդհատ գծել ենք մի 10000 հատ էլեմենտ ենք գծել, այս մեր massive-ը արդեն քան է անգամ 1000 անգամ որ ավելծրած կեղնի իր չափը, եկե հասել է մեր massive-ը եկե հասել է 10000 էլեմենտի օրինակ, հիմա ենթադրենք մի ամել extend դեղնի ինքը պիտի դնի 10000 հատ էլեմենտ մանուալ ստեղից վերցնենք, ցեստեղ, ստեղից վերցնենք, ցեստեղ, որպես վերջում ցես թազա massive-ը վերցրեք քեզի որպես հիմնական։ Թվագատը ուրիշ island-ը չկա, որտեղ այդ բանը դեն ենք մենք ցես թեմբես, բայց տեսեք որ կպահենք այս intelligence-ը մեզի հուշում կուտա, այս for-ի վրա դեղնել է, կպահենք ինչ կսեք, սա manual array copy, manual, այսինքն ձեռքով, ручной array copy, հա, այսինքն կերտա array-ի կապիրովկա massive-ի կլոնավորում կարելի էպես էլ բանը, որը հենց ձեռքով for-ով է գրած։ Նախնական մեր գիտելիքներով հասկանալով լրիվ օքեյ է, որովհետև ասենք ավելի լավ կպատկերացնենք, հա, որ ունենք բան։ Մեր պատմած ինտերնետը միացնենք։ Նախնական մեր գիտելիքներով լրիվ նորմալ է, շատ հասկանալի լոգիկա է։ Ունենք մի ադամ massive, որի մեջ էլեմենտներ կա, սարքենք մի massive, որի մեջ էլեմենտներ չկա, բայց իր մեջ ավելի շատ տեղ կա, հին massive-ից էլեմենտները հերթով դնելով կեշտանք։ Հիմա Java-ն, կսա ես քեզի ավելի լավ հնարավորություն կտամ այդ նույն բանը անելու, կսա իմ system class-ից մեջ, ասեք լավ, բանանենք, լավ, ես մի անգամ էլ ձեռքով գրենք, հետո կսորոսնեմ, որովհետև այդտեղ որ փոխցենք alt դասեք ստեղորը սպանը լամպոչկեն սխմենք, ինքը կսեք կրամ ես կու տեղը դետ ամեն ինչը ենեմ, դասեք ու մեր տեղը ես ամեն ինչը էրեց, բայց մենք կրանք ինքնոր ունենենք ու հասկնալով էլի, համի որ եման system class-ը, դե system-ը կիտենք, system-ը system out print ln, system in, ասենք system in-ը կուտենք scanner-ին, օրյանից աշխատենք, այդ համակարգը իր համակարգի class-ն է, Java-ն մեզի կուտա է system class-ը, այս մեթոդներից կամ global փոփոխականից օգտվի։ Հիմա կրենք system get, կերևա տժորտես, հա։ System get array copy մեթոդ ունի, տեսեք անունն էլ կուշե, array copy, massive-ը copy անել։ Array copy մեթոդ ունի, ինչ կուզեինք որպես ընդունող արգումենտներ։ Սենցի տուր source-ը, թե ուրից պիտի copy անեմ։ Այս արսը source-ը, այսինքն որտեղից պիտի վերցնեմ էլեմենտները։ Մենք ցենք մեր source-ը, դիք մեր array-ն է։ Որտեղ array-ը դիքցե։ Քսե որ պոզիցիայը, որտեղ կարող ենք massive ունենանք, ուզենանք իրա կեսից սկսած copy անենք, կամ ինչ որ massive-ից սկսած copy անենք, մեզի կուզե source-ի position-ը։ Մեզի պետք է հենց սկզբից, որ համար position-ը կուտանք 0, այսինքն 0 index-ից սկսած քսե քաշելա։ Քսե tour destination-ը, տեսեք այս ինձի հուշեգը այս վերևի գրածը, որտեղ հերթով ինքը քսե թե ինչ կուզենս դից էլի։ Համիքսը թե destination-ը դուր դի գցեմ, դեր մենք նախորդ դի այդ massive-ը ունենք, temp-ն է։ Գցենք տար temp-ի մեջ, գից գցե destination-ի position-ը, այսինքն կարողա դունե իր massive 5-ը հատը լրացրած է, կուզե իրեն 6-րդից սկսած էր, տա, բայց դա մեր դեպքում միշտ դադարք է, չէ՞, մեր massive-ն որ կսարքենք։ Գցենք այդ destination-ին էլ 0-ից գցե։ Գցե length-ը ինչքանը copy անեմ, քանի հատ copy անենք, դուք է մեր size-ը, որ ինչքան կա, կանե վերցրա։ Այսինքն մեր տողով կստացվի մենք էս մեր array copy-ն ներեցինք ու այս for-ը էլ մեզի պետք չէ։
Այսինքն սիստեմի array copy օգտագործելով կարելի է մեն massive-ից մյուս massive էլեմենտները տեղափոխել, просто տալով, տեսեք, երկու massive-ն տվել ենք։ Source-ն ենք տվել ենք իր որ index-ից, տվել ենք destination-ը, այսինքն որտեղ պիտի գցե, թե որ position-ից ու ինչ կան։ Այդ էր պետք։ Հիմա կարծենք տարբերությունը որն է, ասենք, հա, կարող է խոսք երկու տող ավել էր for-ը, բայց բանը վեր։ Հիմա տարբերությունը, տեսեք, controller-ը սխմած կեշտանք էս մեր մեթոդի վրա, մենք ստեղ մեթոդի մարմին չենք տեսնի որպես, տեսեք, ասենք մեթոդը հայտարարելը կամ մեթոդի ու կետ ստորակետը դրած։ Մեկի ճամ առաջ անցնելով semaphore, մենք ստեղ նաև տեսնենք native method, այսինքն native ключевой pair, որը կնշանակի, որ Java-ի մեջ եթե ինչ-որ բան native կտեսնենք, կնշանակի այդ մեթոդը գրած է C++-ով։ Այսինքն հիշողության հետ JVM-ը կաշխատեր, չէ՞։ Java-ի հիշողության հետ մենք object-ը սարքելուց պրոստը new կենենք, սարքվի։ Ասենք այդ հիշողությունը կերպեր collector-ը կճնջի։ Այսինքն հիշողության հետ պրեամոյ մենք չենք աշխատի։ Հա մենք կրանք մեն massive-ից վերցնենք, մյուս massive գցենք ու ձերկով այդ ամեն ինչ ենենք, բայց ինքը կսե դու եթե կանչես array copy մեթոդը, որը native է գրած, այսինքն C++-ով է գրած։ Ես կտանեմ, կտեսնեմ, ասենք, քանի հատ դու copy կենես, նեղ ավելի էֆեկտիվ ինքը տարբերակ օգտագործի այս հիշողության scan mass-ը գցել scan mass-ի մեջ, քան թե մենք ձերկով վերցնենք գցենք։ Ինչ որ ինքը միշտ native մեթոդները միշտ ավելի արագ կաշխատին։ Ընդ որ համար ուշադրություն դարձեք, որ գրադարանայինում մենք չենք գրել native մեթոդ, բայց ուրդեղ որ տեսնիք, որ գրադարանային ինչ որ մեթոդ կկանչենք, որի կողքը native է գրած, հիշեք, որ այս native-ները իրանք ավելի արագ ու ամենաէֆեկտիվ տարբերակներ գրելու, որտեվ իրանք ինչ որ Java-ն abstract կենեն, պրամոյ C++-ով կաշխատեն։ Միանգամից ենք հիշողության հետ աշխատում, էլի։ Ընդ որ համար այն ինչի native, հիմնականում Java-ի մեջ ինչն է native։ Հիմնականում Java-ի մեջ native է վիդեոյի հետ աշխատանքը, հա, ասենք այդպես ինչ որ որոնք որ ծանրաբեռնված են կամ ինչ որ խաղային ինչ որ բան կա, գրաֆիկա բան, դիք դարձնենք native, գրենք C++-ով, ինքանք հետո ավելի արագ աշխատում։ Ճիշտ է, Java-ով կանչեք իրան, այդ մեթոդը Java-ով կկանչվի, բայց tag-ի հետ իրականացումը ավելի արագ աշխատի։ Այդպես ինչ որ սպეციფიկ բաներ կա native, էլի։ Ինձ քիշեք որ որ մեթոդի կողմն որ դրած է native, մենք էլ կրանք կրանք native մեթոդներ, բայց մեզի պետք չի դապես բանանել։ Այսինքն մեր extend մեթոդը քիչ ավելի արագ ծրեցինք։ Նույնիսկ IntelliJ-ը հուշեր, for-ը գրել էինք ու տեսել էր որ մեն massive-ից մյուս massive-ը կգցենք, ես օգտագործել array copy։ Այս մասը անցանք ու մենք ունենք մեկը get by index մեթոդ, ճիշտ ասած մեկը print մեթոդ ունենք, որը թե print-ը ցանկացած դեպքում կա։ Այսօր մեր տված հնարավորություններ, այստեղ այդ շատ կարևոր է, մենք հասկանանք, որ մեր massive, մեր class-ն է, dynamic array-ը մեր class-ն է։ Մեր չոր Java-ն ունի dynamic array-ը, մենք գրեցինք, ունեցավ։ Մեր class-ի սահմաններում ստեղծողը մենք ենք։ Մենք ենք տվել 3-4 հնարավորությունը։ Всё, ինքը ունի այդ 3-4 հնարավորությունը։ Մեր երկրորդ տնայինի երկրորդ հատվածում մենք տվեցինք նոր հնարավորություններ մեր բանին դինամիկ array-ին։ Ինքը ունեցավ նոր հնարավորություններ։ Նոր հնարավորությունների մեջ կմտներ օրինակ maximum հաշվելը, minimum հաշվելը, հա, ասենք հնարավորությունը որն է class-ի, իրա մեթոդներն են։ Class-ի հնարավորությունը, օրինակ դուք պատկերացնենք class-ի մեթոդներն են։ Ունեցանք օրինակ maximum մեթոդ, դե maximum մեթոդի լոգիկան արդեն գրեինք, գիտենք, պրոստը էլ massive չընտունեցինք իրա մեջ, որովհետև ինքը արդեն որ ինքը dynamic array-ի մեջ է գրած, ենթադրվի գոր dynamic array-ը բի օբյեկտ սարքվի, նոր եղնի, իսկ եթե օբյեկտ սարքվավ, այն massive-ը վերևը կսարքվի ու սախ կաշխատի այդ վերևի massive-ի հետ։ Էլեմենտներ ավելացրեցինք, maximum-ը գտնի այդ էլեմենտներից։ Չավելացրեցինք, ես բան չեղավ, size-ը 0 կմնա ու բան չի ենը։ Մեր for-ը ընդհանրապես չի ֆրա։ Այսինքն, մեր այդ maximum-ը կաշխատի maximum-ի լոգիկան արդեն parse էր։ Վերցնենք 0-րդ էլեմենտը massive-ի որպես ամենամեծ թիվ, հետո համեմատելով կեշտանք ասենք, եթե երկրորդ էլեմենտը մեծ է, քան թե մեր maximum-ն է, maximum-ին վերագրեմ մեր array-ին։ Ու ոչ թե վերջում տպենք կ, այլ վերադարձնենք կ, որովհետև վերադարձնենք կ կարող է պետքա մեզ։ Եթե կուզենք տպենք, մենք դի ստեղ տպենք, հա, այստեղ դի տպենք մեր տեսեք, cout կենենք, օրինակ dynamic array-ի max-ը։ Նույնը մինիմումն է,
Այս նույն լոգիկայով մինիմումը կաշխատի։ Ճնջելն է հետաքրքիր, մենք ճնջելը էլեմենտների, շատերը գրել էին, ճիշտ է արդյունքը անցած 10-ներ քննարկեցինք բան, շատերը գրել էին, բայց ինչ էին գրել, ինքը 0-ից, հա, 0-րդից։ Ցենք պատկերացրեք, ունենք 5000 հատանոց էլեմենտներ, ուսենք ուզենք, օրինակ 1865-րդը ճնջենք, ցենք։ Մենք ուտի 0-ից վրանք, 1865, նոր սկսենք այդ մեր գործողությունը հետ։ Այսինքն այդ անկապ այդ բանը, for-ը կֆրանք, բայց մենք արդեն ունենք ինդեքսը, թե որն է մեզ պետք չընջել։ Այսինքն այդ ինդեքսից ցախ գտնվողներին պետք է ձեռք տալ։ Չընջելը սածը, լավ, մենք էլի բան ունենք այս մասին վրա կենտրոնանանք, որովհետև massive-ից ճնջել ֆիզիկապես չունենք։ Java-ն հնարավորություն չի տա։ Ինչի՞ չի տա, որովհետև նոր քիչ եմ առաջել փոսենք, Java-ի մոտ massive-ները ֆիքսված են։ Եթե ասենք, որ 10 էլեմենտանի massive է, ասա ինքը 10 էլեմենտանի massive է, հետո ինքը չի գրափոխվի։ Դա խոսքը կեշտար թե ավելցնելու մասին, թե ինչ-որ բան փոքրացնելու մասին։ Մենք կրանք իրա միջի արժեքը փոխենք, մենք չենք գրա massive-ի միջից սպասած տարագը հանենք։ Ասենք ինքը 10-ը տարագ ուներ, որ գրար թվեր պահեր, այստանք ասենք այս 5-րդը հան։ Չենք գրա դպես բաննենք։ Հիմա եթե չենք գրա, ինչ-որ ալգորիթմ մենք շագենք, որ իրան կանանք հանենք այդ թիվը։ Մենք իդ կան շատ, այսինքն այս դինամիկը օգտագործողին շատ չի էլ հետաքրքրել թե ինչը կհանես։ Կարևոր հանես ու աշխատի։ Հիմի, երբ որ մենք ունենք մեծ massive, մեզի կսեն ջնջե ինդեքսովը։ Նու առաջի մեթոդը որպեսպես ջնջե ինդեքսով էլեմենտը։ Ինդեքսով էլեմենտը, այսինքն ինդեքսը կուտա։ Ասենք 1865-ը տվավ դիք մեր ինդեքսն է, ոչ թե թիվն է։ Եթե այդ ինդեքսը տվել են, մեզ էլ իմաստ չունի 0-ից հասնել մինչև այդտեղ նորըտեղ ինչ-որ բան անել։ Մենք կրանք միանգամից մեր ին սկսենք, օրինակ ինդեքս գումարած 1-ից, հա, այսինքն ուրտեղ որ տվել է մինուսից, ու դիք վերագրենք մինուսին, դիք մինուսը վերագրենք դոր։ Այսինքն այդտեղ բանանելով, շարժելով կուկանք, տեղափոխելով էլեմենտները մինչև վերջ։ Մինչև վերջ հասնելուց հետո մենք անպայման կունենանք վերջում կրկնվող երկու հատ թիվ, որտեվ էս մյուս նոր էս մյուսի հետ փոխեց, կրկնվող կեղնի։ Ինչ ըղենենք, որ այդ կրկնվողը ընդհանրապես մեզի չխանգարե, սայզը միադով կքճեցնենք ու բնական է, էլեմենտը ճնջվե, սայզը միադով դի փակսի, չէ՞։ Եթե ունենք 10 հատ էլեմենտանոց massive, միադը կճնջեն, մեր սայզը ասենք 10 էր, ու կարող է array length-ը 20 եղնի, 1000 եղնի, կապ չունի։ Մեր կարևորը սայզն էր, որտեվ այդ սայզն էր որոշողը, թե քանի հատ էլեմենտ ենք մենք ըդերը։ Size is for mesh հաշվիչը ներ, թե քանի հատ էլեմենտ կա հենց այս պահին։ Ինչ որ length-ը massive-ի, միշտ ավելի շատ է, որովհետև մենք այդտեղ վերևը հենց որ կավելցնելուց մենք ստուգենք, եթե length-ը եղավ հավասարվավ size-ին, այդ պահին կնա ավելցրա էլեմենտները։ Ոչ թե էլեմենտները, այլ տեղը էլեմենտների։ Այսինքն size-ը մեր փոփոխականն է, որը հաշվեգը։ Մենք պատկերացրեք պահեստ ունենք, լիքը տարակներ են, ցախ դադարեկ են։ Մենք որ մենք էլեմենտ կգցենք, ասենք ունենք 1000 հատ, ենթադրենք։ Բանը մենք էլեմենտ որ կգցենք, մենք այդ էլեմենտը կհաշվենք։ Ոչ թե մեզի հետաքրքիր է թե քանի հատ ազատ տարակ կա, այլ մեզ հետաքրքիր է թե մենք քանի հատ էլեմենտ ունենք, որտեղ մեր սախ գործողությունները այդ էլեմենտների քանակով, ռեալ էլեմենտների քանակով կենենք։ Որտեղ համար մենք վերևը միամ size-ը ենք հայտարարել, ինքը սկզբից 0 է, ամեն անգամ որ add-ը նորմալ եղավ, ինքը ++ կերնի։ ++ եղնելով ինքը հաշվելով կեշտ ասենք 10 հատ էլեմենտ ավելացրեցինք, սա որ օքեյ, դու 10 ես արդեն։ Կապ չունի թե length-ը ինչ կան է։ Length-ի, ուզեմ ասեմ, այս խնդրի բարակային ուրդեղ length-ի հետ աշխատանք, այդտեղ սխալ կունենանք, բացի բնական է այս պայմանից, էլի։ Նույն տեղ էլ կրանք size կրանք, որտեղ size-ն ու length-ը ստեղ էս մեթոդն որ աշխատի, ինքը լրիվ նույնն է, էլի։ Նույն թիվն է։ Max-ն ու min-ը աշխատա, հասկացանք delay-ը, հա։ Ինչ կենենք, էլեմենտները մե հադը բերենք կնախորդին, բերենք կնախորդին, բերենք կնախորդին, size-ը -minus կենենք, վсё։ Այդ էլեմենտի մասին ինքը մոռացավ։ Իրա size-ը, որտեղ ամեն անգամ էլեմենտը կավելցնենք, այդ size-ը կորոշեր, թե որի վրա է մեր ցուցիչը, կեշտար այդտեղ կտներ։ Հիմա երբ որ size-ը ասենք կավել էր, բանով մե հադը box-ը ցնենք, մյուս էլեմենտը եկած հենց այդտեղ է դարագի մեջը կեշտա, որոնոր կրկնություններ եղա։ Ահա։ Դեստեղ կարելի նաև ճիշտ ցես պայման գրել, ուսել որ եթե ինդեքսը մեր ունեցած length-ից օրինակ մեծ է կամ size-ից եթե մեծ է, միանգամից դու բաներա, cout էր որ ծխալ է։ Այդ դեպքը հաշվառած չէ այդտեղ։ Մյուս մեթոդը
delayed by value-ն է։ Այս անգամ մեզ value-ն կուտան, այսինքն միջի թիվը կուտան, ոչ թե index-ը։ Մեզ պետք է value-ից իհարկե կրենք նույն լոգիկան, օրինակ կրենք, երբ որ կդնենք value-ն, ու սկսենք այդ value-ի վրա բան անել, հա, value-ի բանը, բայց էլի մեզ պետք է value-ից ստանալ index-ը, որ այդ index-ից սկսած խորը վրանք տեղափոխենք։ Մոտը մենակ value-ը չենք կրենք, value-ից պստանանք index-ը։ Ինչ կենենք, կեշտանք ամեն անգամ ստուգենք massive-ի in հավասար է value-ին։ Եթե կդանք այդ տարակը, որը մեր value-ին հավասար է, արդեն իրա in մեր index-ն է։ Այստեղ սա լոգիկան վերև ունենք գրած, այլ որ համել կոդի կրկնություն չեղնիր, կրենք խոսքի այս նույն մասը, հիմնստեղ վարը կազմակերպենք այդտեղ ու կաշխատեր։ Բայց այդ մեթոդների գրելու հենց իմաստն է, որ եթե դու ինչ-որ մի բան ունես արդեն անուն ես տվել այդ մեթոդիդ, դու կրաս ցանկացած այդտեղից այդ մեթոդը կանչես։ Մանավանդ ինքը իրա մեջը։ Ասենք մի մեթոդը, մյուս մեթոդին շատ հասարակ, ասես պրամոյ կրա կանչի, չէ՞։ Ու կրանք այդտեղ գրենք օրինակ չդեմ, ասենք this get, բայց անիմաստ է, որովհետև ինքը իրանը խնդրի չունի, ասենք ասես չենք գրա մենք, այլ կգրենք պրամոյ։ Առանց this-ի։ Delete by index։ Ինչ կենանք, հենց value-ն կդանք, կուտանք ասենք index-ով տարած չնջե։ Մենք հատմել ունենք delete by value first, երբ որ ունենք շատ օրինակ կրկնություններ, ասենք օրինակ 5-ից ունենք 5 հատ խոսքի կամ 3 հատ։ Ենթադրենք կուզենք առաջինը չնջենք, ոչ թե սաղ չնջենք։ Մենք կրանք բան անենք, delete by value first-ը կկանչենք ու կուտանք value-ն, կդնիկը առաջի անգամ հենց որ կդավ break կենենք։ Break-ը for-ից դուրս կուկար, չէ՞։ Այսինքն break-ը for-ից դուրս կամ առաջին չնջեք ու դուրս կուկա, չի էստա, չի շարունակի, չի մանկա։ Մենք ունենք massive-ները կտրելու մեթոդներ, որը մեզի պետք է sub array-ներ, դիկ նույն string-ի մագարտակով sub string-ներ, այդ substring-ը մենք գրենք sub array-ի բանով, ունենք massive, մեզ պետք է ընդադրենք ինչ որ իրանից կտոր։ Ասենք չգիտեմ, մեր massive-ը կարող է շատ մեծ է, կարող է փոքր է, կարող է բան է, մենք հնարավորություն կտանք որ աշխատենք։ Այս դեպքում ընդ որում մենք էլ նույն ձևի ինչ որ մեր նույն ձևի ինչ որ string-ը կուտար, այսինքն մեթոդները overload եղած են, պերեգրուսկա եղած են, ու այդ պերեգրուսկեն ինչը հանդես կուկա, sub array ունինք ու sub array ունինք։ Մեկը կընտունե start index, մյուսը կընտունե start index ու end index։ Մստեղ էլի կարելի է start index ու end index-ը ստուգումներ դնել, թե size-ից մեծ է, 0-ից փոքր, բան, ու հակառակը 0-ից մեծ յանի size-ից փոքր յանի, հա, մի հատ միֆ կարելի է ավելցնել, ասել որ ավելի ճիշտ աշխատի մեր կոդը, բայց ենթադրենք որ մենք ճիշտ ենք գրել, այստեղ մեզ պետք է ինչ անել, թազա massive սարքեր, ընդ որում հա, այստեղ շատերի ուղարկած կոդի մեջ ոչ թե վերադարձվեր գա, այլ պրոստը տվեր գա, իսկ պահանջը կտրել ու վերադարձնելն է։ Այսինքն ինչ պտենանք, առաջի հերթին մեզի պետք է նոր massive, որովհետև այդ եղած massive-ը պետք է կտրենք ու վերադարձնենք, այսինքն պետք է նոր massive, իսկ այդ նոր massive-ը ինչ կան է, end index հանած start index, մենք մեկ գումարենք կմեկ, որովհետև այդ ինդեքսների այդ օր 0-ից սկսվի այդ բանը, էլի որ միադամ տեղ են, է կախված թե բանը գումարենքը, կախված թե օրինակ end index-ը hidden է թե չէ։ Կոնկրետ մեր դեպքում ստեղ կտեսեք գրել ենք end index-ը փոքր հավասար, այսինքն վերջի ինդեքսն էլ hidden-ը կուզենք տանք, այդպես ենք մտածի որ մեր կոդը դեանի, ուր համար միամ գումարենք կմեկ, որ այս վերջինին էլ տեղ ունի, էլի։ Ինչ կենենք, թազա massive-ը որ սարքեցինք, ինքը սաղ զարոներ է մեջը, թազա massive-ը։ Մենք ունենք վերև արդեն մեր massive-ը ու ունենք թազա massive, որի վրա մորի մեջ էլեմենտները ավելի փոքր են, որտեղ մենք տվել ենք, ասենք 10 էլեմենտանոց massive-ին տվել ենք խոսքի 5-ից մինչև 8-ը, ասենք, հա, ինքը պետք է վերցներ 5-ը, 6-ը, 7-ը, չգիտեմ 8-ը, 8-ն էլ հետն ենք գցել, իսկ start index-ը, հենց հավասար է start index-ից, start index-ն էլ ենք include-երը, end index-ն էլ ենք include-երը։ Հիմա քանի որ մեր թազա massive-ը ինքը, տեսեք, ինչ եղա, ցիկլը սկսենք start index-ից, մինչև քանի դեռ փոքր հավասար է end index-ին։ Մեր ցիկլը պես վրագավ։ Հիմա տեսեք, մեր մոդը կարող ասենք 10 էլեմենտանոց է, եթե մենք տվել ենք 5 ու 8, մեր in-ը եթե սկսեցինք 5-ից, որտեղ հիմա չունի մնացածին, պես ծերտալու։ Մեզ պետք է դքան massive-ը։ 5-ն ու 8-ն ենք տվել,
Մեզի պետք է որ այս ին այն մեծ massive-ի մեջ օգտագործենք, բայց այս թազա massive-ին պետք է ցենք 0-րդից սկսած։ Այսինքն իշխոր այս ին ինդեքսի դեր չի տանի թազա massive-ին, այլ ին ինդեքսի դեր կտանի մենակ ին massive-ին։ Դեռ համար մի ադամ փոփոխական կայդ արենք, որը 0 կեղնի, ու կսենք քան ինչքան դու ավեցար պլյուս պլյուս եղի, որ տանի հերթականությամբ սկսել այդ թազա massive-ի ինդեքս որպես էլի։ Ից հանած start index-ը, եթե սկսել ենք 5-րդին, հա, հա, principi crank crank։ Հա, principi crank crank, որովհետև բանն է, էլի հաշվարկով նույնը կուկա, բայց ավելի ընտերնելիությունը ավելի բանկի է։ Հասենք, եթե այդտեղ parse մի ադամ կրանք 0-ից մի ամ շոչիկ փորացնենք, թե որերորդն է հասը, ավելի ճիշտ է դպես։ Տեմպի մեջ գցենք, վերադարձնենք տեմպը։ Սիկ եղավ որ մենք ոչ թե մեր եղած massive-ը կտրեցին, հա, մենք թազա massive սարքեցինք այդ չափով, որ նոր կուզենք, ու այդ massive-ի մեջը լծեցինք հենից էլեմենտներ ու ճամփեցինք ով որ կանջել էր իրան, վերադարձեցինք։ Մեր եղած massive-ը չփոփոխվա։ Այդ էլի նույնը մնաց, նույն չափով, նույն բանով։ Այսինքն հետո կանջեք ինքը վերադարձնեք, այնտեղ ով որ ուզեց, այն ինքն էլ կբանկենեք, տպե։ Չէ, սյաուտով չի տպե, որովհետև massive է, մեզի պետք է մի ադամ էլի forfarral տպել։ Ինքը թող իրա վերադարձնել էն է, որովհետև խնդրի պահանջը հենց բաներ էլի վերադարձնելն էր, որն էլ կվերադարձնենք, տեստի մեջ կտպենք։ Ինքը թող վերադարձնե, որտեղ կուզենք տպենք, դեք արդեն ուրիշ է։ Կարող է չենք ուզել տպենք, կարող է հետո կուզենք ուրիշ բան անենք։ Կարող է կանից կուզենք նամեն մաքսիմում հաշվենք։ Okay, այստեղ էս պրոստը էլի այդ հաշվարկը նույն ձևի կեն է, էլի։ Նույն բանն է գրած, պրոստը massive-ի մետողով է գրած։ Մյուսը սաբրեյը գրած է int start index ու end index-ը չեմ տա։ Բայց մենք գիտենք, որ end index-ն որ չենք տա, վերցնեք վերջինը։ Վերջինը մեր համար size -1-ն է, որովհետև եթե size-ը 10 է, իր index-ը 9 է, ճիշտ է։ Ինչի -1, որ դառնա 9-ը։ Եթե size-ը 10 է, իր index-ը դեղնի 9-ը։ Այդտեղ համար ի՞նչ կենենք, այստեղ թազա լոգիկա էլ չենք գրել։ Ինչի՞, որովհետև ունինք արդեն այդ լոգիկան, սա ղերած։ Մենք ստեղից ընդամենը կանչենք return, տեսեք, կրանք մեթոդը կանչենք։ Return կենենք վերևի մեթոդը, տալով start index-ը, իսկ end index որպես start size-ից հանանք 1։ Ավելի բան է, էլի ասենք կոդը ինքը ընդեռնելի է, ասենք տեսնես դու սկան եթե հասկացել ես գրել ես, ստեղ էլ կրանք նույնը գրենք, ասենք նույնը copy անենք, միշտ հիշեք ծրագրավորման ծրագրի մեջ ծրագրավորողները բդի դի ուշադիրան որ կոդի կրկնություն չեղնի։ Միամպես բան կա, էլի principle կա, try-ը կոչվի, don't repeat yourself, էլի եթե դու ասենք ինչ որ տեղ մի բան եմ գրել այսօր գրած օգտագործես, ուրիշ տեղ նույնը մի գրե, այլ օգտագործե։ Հենց այդ էս principle-ն էլի try, հիշեք որ don't repeat yourself, էլի դպես ինչ որ գաղապար կա, եկեք մի ամեն գաղապար կա kiss կոչվի, keep it simple stupid, այսինքն քո կոդը պահե բան հասարակ, հեշտ ու ասենք stupid հիմարների համար էլի ավելի շատ, այդպես խոսքի քո կարդ ու այնպես գրե որ ասենք ցանկացած մարդ բանն է ընդեռնելի է։ Մենք կարան չէ խոսքի նստենք մեր մեթոդի մեջ 100-տող գրենք տարբեր պայմաններ, որեր բանման, ուտպես մի ադամ մեզ լոգիկա ու ինքը էլի կրա աշխատի։ Բայց միամտես principle կա, որ սա պրոյեկտներին փորձենք այդ principle-ը պահել, ու պրոյեկտը համարվի լավ, եթե ինքը պահած է principle-ը իր մեջ, դիք այդ բանն է որ մենք մեր կոդը կպահենք մաքուր, հա, ու հեշտ, հա, parse։ Ինչքան parse կրանք գրենք, այդքան լավ։ Դե սկզնական շրջանն է, ասենք մեզ իմար տան շատ դիք առաջնային չէ, բայց որ solving-ը պես solving, որ մեթոդները պետք է փոքր իմաստային մեթոդներ անեն։ Ու եթե այդ մեթոդը կրանք ինչ-որ տեղ օգտագործենք, պետք է օգտագործենք։ Մյուսն էտ է print-ն է, print-ը արդեն հասկացանք։ Մեկ հանին բարով էլ խոսանք բանի մասին, մեր նոր բանի, նոր առաջադրանքի մասին, ինքը չնայած ընդեղ լավ էր, մանրամասն կար, ահակին մարդիկ էլ արդեն ահակին ճիշտ ձևով ուղարգել էին, բանը հաշված մեկ հանմատ case-էր, որոնք որ սենք այս դեպքում, այս մյուս դեպքում էլ,
այսքան աշխատելու հլը տեղ կար, օրինակ երբ որ կմնա, օրինակ stake-ի մեջ բացված փակագծեր կմնա, հա, այդ case-ը ինչ որ թեժմարտը չէր հաշվի առել, երբ որ պրոստը բացված կեղնի ու փակված չի եղնի, ասենք, բավարար փակված չի եղնի, ոչ թե սխալ փակված կան, այլ բավարար չենք փակի։ Մեր սախ բանը որն է, նպատակը որն է նոր տնայինի, ինքը փակագծեր ստուգող ծրագիր է։ Փակագծեր ստուգվի գա, օրինակ խոսքի հենց նույնն է մեր intelligence-ի մեջ, չէ՞, տեսեք, երբ որ մենք միադամ ստեղ ավել փակագծ կտնենք, այս մեր տակի փակագծը արդեն կարմրավ կսե բացվել է, տեսեք, նու հա ինքը ստանդարտի մեջ չի արդեն, կսե չի բացվել, բայց փակվել է, կսե ավելորդ տեսիք։ Ու նույնն էլ երբ որ ասենք, չգիտեմ, ասենք սոր տեղը օրինակ դնենք սպես, էլի նույն ձևի։ Այն փակագծերի մեջ այդ կանոնը կա, որ եթե դու տեքստի մեջ փակագծ կտնես, անպայման պետք է վերջի բացվածը առաջի փակվածի հետ համահունչ եղնի։ Եթե փակագծերի դասավորություն կստուգենք տեքստի մեջ, դիք էլ որպես կանոն դուք ընդունենք, էլի անպայման վերջի բացված փակագիծը առաջի փակվածի հետ համահունչ եղնի։ Եթե այդ կանոնը կհիշենք, արդեն ահագին բան կհեշտնա ու ինչ կրանք ենենք, կրանք բանն ենք։ Այդ իշքան տեքստի վրա եւ դեպի ֆրանկ։ Սպես թե այնպես տեքստը տված մեզի, մենք չգիտենք այդ տեքստի մեջ 10 սիմվոլ է թե 1000 սիմվոլ է, մենք պետք է հերթականությամբ ստուգելով վերջնանք։ Ուրեմն մենք ի՞նչ կրանք ենենք, կրանք հերթով վերջնանք, մեզի պրոստը մնացած սիմվոլները չի հետաքրքրել։ Մեզի տեղ այդ սաղ տեքստի վրայով անցնելուց կհետաքրքրի 6 հատ սիմվոլ։ Բացվող փակագծերը 3 ձևի փակող փակագծերը։ Ինչքան հասկացանք բացվողի դեպքում, շատ լոգիկա չկա, բացված տեսանք, գցենք ստեկ։ Ինչի՞, որովհետև ստեկը այն հիշողության տեսակն է, որ հետո երբ որ վերծրեցինք, փակվող տեսանք։ Բան ինքը միշտ վերջինը կուտամ մեզի։ Ու համ տալուց բացի համ էլ հանեք այդ ստեկից։ Այսինքն գցեք-գցեք-գցեքը, հետո փակվող կդանք, մենք վերջինը ուզենք, ստեկի փոփը կկանչենք։ Փոփը կանչեցինք, իր այդ համահունչությունը ստուգեցինք, կամ error տվեցինք, կամ չտվեցինք error-ը, ինքը անցավ առաջ։ Մյուսի դեպքում, երի տեսանք փակվող փակագից, պիտի ուզենք արդեն նախորդ բացվածը։ Ու իրար հետ էլի համեմատենք։ Այդպես կրկնելով վերջնանք, մինչև մեր տեքստը բրզնի, տեսնենք արդյունքում ինչ կանի, բայց էլի խնդիրը չի բրզնի, մենակ բացվող փակողների համահունչ ստուգելով, որովհետև կարող է բացված մնա, ասենք օրինակ 3 հատ բացված ունենք, մի հատ փակված ու վերջ։ Այն 2 հատը բացված կմնա, չէ՞։ Կրանք գրենք, որ ցանկ բացվել են, բայց չեն փակվել։ Մենք էլ կրա փակված եղնի, որոնք որ բացված չունենանք։ Միանգամից փակված փակագիծ տեսնենք, ասենք, դա սխալ է, չէ՞։ Մենք տեսնենք, որ այս փակագիծը փակված է, բայց բացված չէ։ Այսինքն այդտեղ էլիքսեմ տեխնիկապես ես իմինչ չկա, մեր ստեկի պետք է օգտագործենք, այդ ստեկի այդ լոգիկան, որ մենք կրանք անընդհատ գցենք, հետո վերցնենք վերջինը։ Պետք է օգտագործենք միամ ցիկլ, որ սա ամբողջության վրա անցնենք, պետք է օգտագործենք պայմանի օպերատոր կամ switch case-ը ավելի հարմար է, ու կրանք այնտեղ նաև while-ը օգտագործենք, կրանք նաև ստեկի մեջ մեր բան փոխեն։ Եթե կուզենք մեր ծրագիրը լավ աշխատի, ամեն case-երը հաշվի առնելով, ով որ ինձ ուղարկել էր տնային, ասենք փողեշտա իր մոտ է տեստ են, ասենք բանն է, ասենք մեխանիզմը բաց է, չփակի է, հա փակի չբաց է, հա ասենք սխալ փակի բաց է, մեխանիզմ ձևով աշխատենք, որ տեսնի որ դեպքում լավ աշխատի, որ դեպքում չի աշխատի, ու երբ որ չի աշխատի, փորձի այդ խնդիրն էլ լուծել, էլի որովհետև ունին քլի ժամանակ դիք ենելու ուղարկելու։ Էլիքսեմ շատ բարձր է մեր մեթոդի հիմնականում, մեր մեթոդին վրա դե աշխատենք, այդ check մեթոդն է, որը դստուգի այդ փակձերի դասավորությունը։ Просто ինքը արդեն ինչ կուտա մեզի նաև, այս տնայինը ինչով է տարբերություն օր մյուսների հանդեպ, ինքը արդեն տեսեք, միամ ստեկ օգտագործենք, միամ press checker, միամ press checker test, մեր խնդիրը լուծելու համար 3 հատ class օգտագործենք, որը հենց արդեն ինչ-որ մեր project-ի բաները, սահմանները unwinding, էլի որ միամ բամ դենենք, միամ խնդիր լուծենք, 3 հատ class կգրենք, ամեն մեկ իր նպատակ ունի, տեստը տեստնելու համար դա ինչա, press checker-ը իր լոգիկան աշխատելու համար է, ստեկ առանձին գաղապարը դոռման ինքը պես առանձին է class-ի մեջ կմնա։ Ու այդ 3-ի միացությունը կուտամ մեր որ խոսքի գրենք string ցանկացած run տանք ինքս է, փակագիծը ճիշտ է տրած, թե սխալ է տրած։ Հարցեր ունեցաք, էլի կուտակ ավելի մանրամասնեմ։ Բայց այդ խնդրի բանը լուծումը մյուս դասին գնանք իրար հետ։ Ես դասին քանոր բան էլի ծավալուն թեմա դինայինք, որ նոր համարել սուկում սսենք 8-րդ գլուխը նայելը։
Մինչև այս պահը ինչ որ նայել եք, բան հարցեր կան թե չկան։ Կան հարցեր, բայց հա։ Համաձայն եմ, նորմալ է, մենք այս 8-րդ գլուխն եք անցնենք ու շաբաթում ժամանակ ունենք։ Մի ամեն կարդացեք, երկու երեք անգամ կարդացեք ու ամեն անգամ կտեսնեք, որ ամեն անգամ որ կկարդաք, մեն բանամ ավել կմտնի, մեն բանամ ավել կեղնի, պետք է հասցնենք, էլի արդեն էլ բան չկա։ Հետո ասենք, էլի ճիշտ է, կուկան խոսքի մեկ հանեմ թեմա էլ առաջ կանցնենք, հետո մի ամեն հետ կուկան կդառնանք, պես էլի մեր ալգորիթմը անընդհատ առաջ կեշտանք, հետո մոմենտը մի հետ կուկան կեշտանք, ու դուք էլ կտեսնիք, թե այն որ չէիք հասկացե, ոնք ավելի դյուրին կեշտա էլի արդեն, որովհետև բազան մեծ կեղնի գիտելիքների բանը հասկանալ արդեն ավելի պարզ կստացվի, էլի ասենք, այն ինչ սկզբից մի անգամից ասենք, այս բանը, ասես, այս թեմաները, տերմինները բանման, հետո արդեն որ մեկ չեմ նստված կա, կարտասկեն հարցը, որ սկզբից դեղներ, էլ այդպես շատ հարց չէ, ասենք, փորձես ավելի հասկանալ, որ հասկանաս կա դուք ոգի, որ ես որ հասկ ինչ էր, ես ինչի չի հասկացել, բան, այդպես կեշտա։ Ուրեմն 6-րդ ու 7-րդ գլուխները իրանք կլասների մասին էին, 6-րդը սկսեր գա, 7-րդը կշարունակեր ու կլասի հնարավորությունների։ Եթե մենք հիշենք ինչ կար 6-րդի ու 7-րդի մեջ, 6-րդի ու 7-րդի մեջ ինչ կար, կլասներ, կլասների, առաջի բանը որ հիշենք կլասներից, անպայման պետք է տնենք իմաստային անուններ, հա, առաջի կլասի, ով ցանկացած ծրագրավորող նայեց իր գրած կլասը, առաջի բանը կնայեք անունի։ Անունը պետք է եղնի իրան նկարագրող իմաստային անուն, սկսված մեծատառով, ու երկրորդ իմաստային բառը էլի մեծատառով։ Դիկ կոչենք Camel Case, այդ ուխտի բանի պես էլի, ասենք մեծատառ, հետո փոքրատառ, հետո էլի երկրորդ իմաստային բառը մեծատառ։ Կլասները ինչ կային ունենային՝ գլոբալ փոփոխականներ, բլոկներ, կոնստրուկտորներ ու մեթոդներ։ Գլոբալ փոփոխականները այն փոփոխականներն էին, որոնք որ հենց դաշտ բանինը կստացվեր, հա, կլասը օբյեկտինը կեղներ, իրանք որ կգրեինք սաղին մեսաղ մեթոդների մեջ էին հասանելի, ու երբ որ օբյեկտ կսարքեինք այդ կլասից, իրանք հիշողության մեջ առանձին ինչ-որ տարակ կվերցվեր ու իրանց մեջ կպահվեր։ Այդ գլոբալ փոփոխականները կային ունեին final, այսինքն չէ փոփոխվող, երբ որ մենք ինչ-որ բանին final կուտանք, ինքը դառնակը չէ փոփոխվող։ Primitive tiber-ը չէ փոփոխվող, բարդ tiber-ը իրանք ցիլկեկը չփոխող, որովհետև կարող ասենք մեր կլասին տանք final, բայց բանանենք չերեզ օբյեկտ ինչ-որ դաշտ փոխվի էլի։ Կրանը ունի static, static-ները անցած դասիներ, իրանք ինչ բան էին static-ները, միաձմ էլ որ բանանենք հասկանալու համար, ցանկացած բանի կողնոր կտնենք static, դուք եղնի global փոփոխական, եղնի method, ոնտեղ բլոկների մասին էլ կար static, ու նաև ներդրված class-ները կրանը ունի static։ Այս մեր առաջային class-ը չի կրանը static, ինքը դեռ ապա ներդրված class է աներ, էլի static։ Ինչ կուտար մեզի ստատիկները։ Ստատիկները իրանք դառնային գա արդեն ընդհանուր տիպի համար, ոչ թե կոնկրետ օբյեկտի։ Այսինքն իրանք ստատիկները կապված են կլասի անունի հետ։ Իրանց հիշողությունն էլ է ուրիշ։ Իրանք հիպի մեջ չեն պահվի, այլ պահվին գա առանձին մետասպեյս հիշողության մեջ։ Ինչի՞, որովհետև ստատիկները, եթե ասենք կլասի անունի հետ են կապված, իրանք ամեն պահի պետք է պատրաստ լինի նոր գրես ինչ որ կլասի անուն կետ ու ստատիկ դաշտերը պետք է միանգամից կանաս կանչես, կամ ստատիկ մեթոդը միանգամից կլասից պետք է կանաս կանչես։ Մնացած ոչ ստատիկ դաշտերը, մեթոդները պետք է անպայման կլասից օբյեկտ ստանանք, ու այդ օբյեկտից կանչենք։ Հիմա եթե ինչ որ մի բան ունենք, նո հիմնականում այդ ստատիկները հիմնականում սաղ տրվին ոչ ստատիկ, ինչ որ մի բանը որ նոր ռեալ կզգանք, որ սաղ տիպի համար է, դիկ ընդհանուր է, պետք է տնենք ստատիկ, ու դիկ կնշանակ որ արդեն դիկ սաղ ընդհանուր տիպի համար է, մեկը փոխվի գա սաղ օբյեկտների համար, ինքը փոփոխված կյանը արդեն։ Մեթոդն էլ նույն ձևի, եթե մեթոդը գրենք օրինակ ու ինքը class-ից սարքենք օբյեկտ, օբյեկտից նոր մեթոդ կանչենք, եթե երբ կգրենք այդ մեթոդը static, երբ որ հինգ անկախ մեթոդ է, օրինակ ինչ որ բան կընտունե, այդ ընտունած խոսքի massive-ից ինչ որ բան կվերադարձնես, ասենք maximum-ը կամ minimum-ը, ինքը շատ հանգիստ կայանի static մեթոդ, որովհետև իրան կարդալիս չոր class-ից օբյեկտ սարքես, այդ օբյեկտից նոր այդ մեթոդը կանչես։ Բայց օրինակ ասենք մենք նայեցինք student-ը, student class-ը կսարքենք, այդ class-ը պետք է անի այդ class-ի մնացած անուն, ազգանուն, բան, ինքը պետք է անի օբյեկտային, ինքը չի կրա static յանի, չի կրա մեր սաղ ամբողջ student-ները մի անուն ունենան։ Այսինքն բաներ կան, որոնք որ օբյեկտների համար են, բաներ կան, որոնք որ class-ների համար են։
Այն բանը, որ նոր կլասի համար, այդ է կլասի համար, ինչ-որ ընդհանուր տիպի համար, հա։ Տեսեք, օրինակ ուսանողների համար ընդհանուր ինչ կասենք, եթե մենք վերցնենք օրինակ ընդհանուր բան, ամենամաքսիմում կանադականը, եթե չգիտեմ 10-ն է, կամ 100-ն է, կամ չգիտեմ ինչն է, այսինքն եթե մենք փանցնեմ, որ սա ուսանողների համար նույնն է, չէ՞։ Կարող է մեզ ինչ-որ բան հաշվելու համար պետքա, թե մաքսիմում ինչքան կանադական կրա ստանա, կամ օրինակ իրա սորվելու տարիների քանակը, ասենք օրինակ բակալավր դի սորվի, սա ուսանողների համար բակալավրի տարիների քանակը 4 տարին է, ճիշտ է։ Այդիկ ինչ-որ տեմպես փանցնեմ, որ դիք եթե կուզենանք պահենք, այդիկ լուրջը ստատիկ պահենք, որտեղ մեզ չոր ամեն ուսանող ինքը իր տարին ունի սորվելու։ Իսկ եթե մենք փանցնեմ, որ այդ կոնկրետ ուսանողի անձնական կվերաբերվի, իր, չգիտեմ, ասենք նկարն է, հեռախոսի համարն է, email-ն է, անունն է, ազգանունն է, մնացած այդ բանը, ինքը արդեն օբյեկտային կուկա, որտեղ ամեն կլասից ցարկված օբյեկտ պետք է իրան ունենա։ Իսկ ստատիկը միադամ ուսանող ունեցավ, ուստի սա ուսանողները այդ նույն բանն են, ուրի եթե իրոք այդպես է, էլի։ Եթե էլի բաներ հիշենք խոսքի, որոնք որ կրանք դնենք ստատիկ, հիշենք դնենք, որովհետև պամաճայինը կնշենք, որ ցանկացած բանով դնենք ոչ ստատիկ է, բայց ռեալ ըմբես բանով դրեցինք, որ կուզենք դնենք ու կզգանք, որ իրոք դի ստատիկ է, ունի դնենք ստատիկ։ Ոչ թե հակառակ, էլի։ Ստատիկները հիմնականում 1-2 բան կդրվի, իսկ մնացածը օբյեկտային կերտա։ Հետևորդ գլուխը դա այդպես լիքը բաների մասին էր նաև, մեթոդների overload անցանք, պերեգրուսկա, կոնստրուկտորների պերեգրուսկա, այնտեղ մեթոդների 3 հատ կետով ընդունող արգումենտի պերեմենն է դլունի, այդպես ինչ-որ բան, որ կարելի է massive-ը 3 հատ կետով ստանալ ու ավելի hash syntax-ով կգրվի։ Ինչ կարել, այնտեղ ներդրված կլասների մասին խոսացինք, որ Java-ի մեջ կարող է մեկ կլասի մեջ ներդրված մի քանի մատ կլասներ ունենանք, այդ կլասների հասանելիության տիրույթը, ու այդ ներքին կլասից վերևինին տեսանելիություն ելնելը, բայց վերևինից ներքևինին տեսանելիություն չելնելը։ Նո massive-ներ string, string-ի մասին խոսացինք, տեսանք, որ string կա pool, string pool հիշողություն կա, որի մեջ կպահվի string-ները, նոն որոնք որ ոչ явնի են նյու եղած, այսինքն պրոստը գրած է string name-ը հավասար է փողոս, մեդ փողոսը պահվի գ pool-ի մեջ։ Pool հիշողության մեջ կպահվի ու դիգինչ կուտար մեզի, որ ավելի արագ կաշխատի, քանի որ նույն անունով այդ string-ը երկու հատ տարբեր օբյեկտներ չի գրա ունենա։ Սարկելուց առաջ կեշտա կսե pool-ի մեջ կա, պես հիշողական string, եթե կա իրա ցլկեն կկապեն։ Ու մեկ անցած տասից պետք է հիշացնենք, ֆիքսացնենք, որ այդ string-ը դի ունի այդ հատկությունը, որովհետև ինքը immutable է, չէ՞ փոփոխվող։ String-ը immutable class-ը, ինքը մի անգամ սարքվավ, երկրորդ անգամ ցանկացած բան իրան փոխելը, բերեգը նոր class-ի object սարքել։ Նոր object, string-ի object նոր կսարքվի։ Այդոր համար string-ի հետ էլ շատ մանիպուլյացիաներ չեն անել, հա, ասենք շատ իր հետ բան չեն են, այսինքն այդ կոնկատենացիա կամ այդ մեծ string-ը չեն վերցնում, անդադ փոփոխի, բայց այդ օր համար մենք ունենք string builder, string buffer class-ներ, այ այտոնց համար է հենց նախատեսած։ Եթե տեսնի կոր ձեզ մի ինչ-որ անընդհատ string-ի մեջ բան է պետք փոխել, ավելի լավ է օգտագործեք string builder։ String buffer-ը դուք հասնենք ինչ երբ օգտագործենք։ Ինչ խորտ է այդ էր հիմնականում, ԱԱԿ-ին ծանր գլուխեր 7-րդը, համաձայն եմ, ու նորմալ է, որ ասենք ինչ-որ լիքը հարցեր ունենաք, բայց այդ հարցերին դի նայեք, նոր պատասխանեք, դի բան ունեք, էլի։ 8-րդ գլուխը ինքը ժառանգականության մասին է, մենք OOP-ի պրինցիպները որ նշեցինք, նշեցինք ինկապսուլյացիա, պոլիմորֆիզմ, ժառանգականություն, ու դե աբստրակցիան առանձնենք նշել։ Նայել ենք արդեն ինկապսուլյացիան, որովհետև ինկապսուլյացիան public private, հա, այդ գլուխը բառերն արդեն ծանոթ ենք, ճիշտ է protected-ը չենք անցել, բայց ինչ-որ չափով ինկապսուլյացիան նայել ենք։ Պոլիմորֆիզմին ինչ-որ չափով էլի, օրինակ այդ overload-ը հենց պոլիմորֆիզմը, այսօր նաև override-ն կանցնենք, ոնտեղ interface-եր, բան, այդպես ավելի շատ հենց հաշվենք, որ չենք անցել, քան թե անցել ենք, բայց սկսել ենք նայել։ Ու իսկ 8-րդ գլուխը ժառանգականությունն է, որը եսօր պես ընդհանուր սախ 8-րդ գլուխը իր մասին է, ժառանգականության մասին է, շատ կարևոր գլուխ է։ Ուրեմն ի՞նչ բան է ժառանգականությունը։ Ժառանգականությունը մեկ կլասը մյուս կլասից
ժառանգելու հատկությունն է։ Ինչ որ բնական մարդկային կյանքում ծրագրավորման մեջ տիպերը, կլասները, ու տիպերը, հա, բանա, ունի ժառանգվելու հատկություններ, որովհետև քան որ ծրագրավորողները մարդիկ են, հա, ասենք մարդիկ են գրես ամեն ինչը, իրանք էլ վերցրել են հենց իրական կյանքից, թե ինչը կարելի է, օրինակ, ասենք, բանա, տիպին, նո, հիմնականում իրա մեծ բանը որն է, որ կոդի կրկնություն չեղնի, հա, ասենք այդ սաղ բանը կեշտա հիերարխիա սարքել, այդտեղ լոգիկան գրել, ինքը իրանից ժառանգե բան, ամենա առաջի երևի արգումենտն որ նշենք, թե ինչի համար են ժառանգականությունը մտցրել ընդհանրապես որպես թեմա, դիք այդ կոդի կրկնությունը բացառելու հատկությունն է։ Ու նույն տիպ ունեցողները իրար համախմբելու բանն է, այսինքն եթե դու կսարքես ծրագիր, որի մեջ մեկ քանի մատ տիպեր ընդհանուր են, իրանք նույն 10-ին են, դիր իրան սարքե ծնող կլաս, ծնող կլասի մեջ հատկություններ, դուրս բան, բայց այն միակ, նո միակը չէ, բայց գլխավոր նպատակներից է կոդի կրկնություն չունենալը։ Հիմի ինչը հանդես կուկա, ինքը այդ սաղ ժառանգականություն, որպես ժառանգականություն, ժառանգականություն դիկուսակցությունը չէ, այլ այդ բանն է, որ մեկ կլասը մյուս կլասից գրա ժառանգ է, extends ключевой բառով։ Դասա ключевой բառը անցանք, ցիկ էս մեր extend-ի հետ կապ չուներ են, հա, նիկ extend-եր, ցիկ extends-ը, վերջում սա կա, նիկ method-եր, ցիկ ключевой բառը։ Extends ключевой բառը կտնենք, երբ որ կուզենք ինչ որ միամ կլասից, ասենք որ դու ժառանգվիսկը նա ուրիշ կլասից։ Ինչ կնշանակե, երբ որ A-ն ունենք, տեսեք, class A, ու կսենք B-ին, կսենք որ դու A-ի ժառանգ ես։ Դու դիք ավտոմատ կնշանակի որ դու կժառանգես A-ի հատկությունները ու գլոբալ փոփոխականները։ Մեթոդներն ու գլոբալ փոփոխականները, բայց անոնք, որոնք որ քեզի թույլ տրված են։ Այսինքն, ու մարդկային ժառանգականության մեջ էլ, չէ՞, ասենք միշտ երեխեն կունենա ծնողի հատկությունները։ Այսինքն շատ բան, ասենք, չգիտեմ, կարող է փիլիսոփայորեն շատ ուրիշ ձևի խորանալ, բայց եթե կոնկրետ կվերցնենք, մարդը կամ ցանկացած կենտանի կամ բան, ինքը ժառանգ, այսինքն, եթե արդեն ինքը այդ տիպի է, ինքը մարդ տիպի է, լիքը բան իրան ժառանգականությամբ կուկա։ Ճիշտ է։ Հատկությունները, բաները, ճիշտ է, ինքը նաև իրանը կփոխի։ Ինքը իրան ինչ-որ տարբերություն կուտա, ինչ-որ բանը ավել ծնեիքը, բան հենց այդ էլի այդ սաղ էվոլյուցիայի գաղապարը, որ մարդը ծնվի ինքը արդեն մարդ է, այնոր ոչ բանը չեն էս, իրան ասենք մե վանդակի մեջ ինչ-որ ծևի ինքը մեծնա, ինքը էլի մարդ կմեծնա։ Ասենք հնարավորությունները բաները լիքը բան կունենա, էլի։ Հիմի բայց այդ սաղ բանը նոր ամեն տիպ որ կսարքես, եթե ժառանգեց ինչ-որ մյուսից, հավանաբար մե բանը պետք է փոխի կամ պետք է ինքը ավել ծնե։ Որտեվ հետո չէ այդ տիպի իմաստը չի եղնի։ Նույնն է ծրագրավորման մեջ։ Այսինքն, եթե ծրագրավորման մեջ կսեմ, թե մարդկային տեսանկյունից էլ էլի ասենք, եթե ժառանգորդը գելնի ու հեշտ բան ոչ կփոխի, ոչ էլ ավելցնի այդ ցավ ունեցած հնարավորություններից, իրան ցեղի, ուրեմն ինչ-որ տանիմաստ է ծնվել այդ մարդը, հա, դες կան քեսն։ Նույնն էլ կլասներինն է, տեսեք, class A-ն ուներ մի ամփոփական I, մի ամփոփական J։ Իրանց կողքը լե հեշտ բան չկա գրած, օքեյ, այդ մոդիֆիկատորները կնայենք։ Ունի մի ադը մեթոդ void show i ու j մեթոդները։ Այսինքն մե մեթոդով երկու հատ i ու j ցույց կտա ինքը։ Մեթոդ ունի, որը հենց կնաչեմ, կսե i-ն, սկանը j-ն սկանը։ Շո, այս կլասի սահմանները սկաններ, հա։ Ծնող կլասը սիգեն։ Հենց որ մենք կգրենք extends, արդեն, այսինքն ինքը հլը ծնող չէր, երբ որ ինչ-որ մեկ իրան ջարանգեց, ինքը ավտոմատ տարավ ծնող։ Ու այս կլասն էլ տարավ path class, այսինքն ինքը արդեն ժառանգորդ է։ Ուրեմն B-ի հնարավորությունները ավելի շատ են միշտ, քան թե A-ինը, որովհետև A-ի սաղ հնարավորությունները ինքը ուներ ու ինքը ինչ-որ բան ավելցրել է, տեսեք, ինքն էլ բանը ունի K մեթոդ, կանել K global փոփոխական, ունի show K մեթոդ, որը ցույց կտա իրական, ու ունի միամ sum մեթոդ, որը կհաշվի I ու J, I, J, K-ի գումարը։ Մի դուք կտեսնիք կամ կարողա ձեր մոտ հարց առաջանա, թե այս B-ի մեջ ոչ I կար, ոչ J կար, այս մեթոդը ինչ է կաշխատի։ Սա հարցը հենց այդ է, որ եթե ինքը ժառանգի գա, իրան ավտոմատ կուկան այդ I-ն ու J-ն։ Ինքը չունի գրած փաստացի, բայց ինքը կօգտագործի այնպես, ինչ որ ինքը ունի։ Եթե ինքը ունենար, ինքը դպես կօգտագործի, էլի։ Այսինքն, եթե մենք գլոբալ իրա վրա ունենայինք I ու J, մենք նոր կկանայինք, այսպես բան կրեինք, ասենք I գումարը J գումարը K։
Եթե մենք չունենք, ինքը կվերցնենք, նայ, առաջինը ինչ կասենք, տեսեք, i հանդբավ, այս p class-ի մեջ i-ը հանդբ է։ Ինքը կնայ վերև գլոբալ փոփոխական, կսե i չունի սպայց։ Կսե բայց ժառանգորդ եմ։ Կսե կերտա կսե a class-ը դու i ունես, կսե հա i ունեմ։ Այդ ինքը վերցնա որպես իրան i։ Որովհետև ինքը p-ն իշխոր մտավ i-ի հիերարխիայի տակ։ Ու ժառանգական կապ ստեղծվան։ Ժառանգականություն Java-ի մեջ կա, այսինքն բազմաժառանգականություն Java-ի մեջ չկա։ Դուք ինչ կնշանակ է, օրինակ C++-ի մեջ կա բազմաժառանգականություն, մեկ կլասը, դրա 4-5 հատ տարբեր կլասներից extend դեղնի, ուտես սա հնարավորությունները կա։ Ինչ-որ մուտանտ կան, էլի ավելի։ Java-ն քսե չէ, քսե կլասների մակարդակով, ես ճիշտ եմ գտնում, որ մեկ կլասը միշտ պետք է միադից ժառանգվի։ Բայց մեկ կլասը դրա շատ ժառանգորդներ ունենա։ Ամեն կլաս մի ադամ ծնող դուննա, բայց մեծ ծնողը դրա շատ ժառանգներ ունենա, էլի էպես է ինչ որ։ Մի տեսնենք ինչ է երած տեղ։ Ուրեմն այս օրինակը տեսանք, հա, i-ն ու j-ն, ուրեմն a-ն ու n-ը, b-ն ունի i ու j, բայց երբ որ ուզիամ պետք են i-ն ու j-ն, ինքը կօգտագործի իրանց։ Նույնն էլ էս բանը, մեթոդը, երբ որ նա էս show i ու j ունինք, տեսեք show i ու j-ն a-ն ունի, չէ՞։ Ստեղ show i-ի չկա, show կա, բայց հետաքրքիր որն է, եթե ուզենանք i-ի մեջը կան տպենք, չի թողա։ Որտեվ an ծնողն է, an k-ի մասին ընդհանրապես բան չի դե։ An ընդհանրապես էս b-ի մասին չի դե հեշտ բան։ Որտեվ ինքը ծնող կլասն է։ Իսկ b-ն արդեն որ մտել է իր հիերարխիայի տակ, ասել է ես ժառանգեմ գա, տեսեք, որտեվ b-ս է։ B-ս է, ես ժառանգեմ գա i-ից։ Ան, բաբշե, տեղյակ չէ, ինքը ժառանգորդ ունի։ Որտեվ իրան հետաքրքիր չէ, ինքը ասա ես էսպես եմ, ես էս հնարավորություններ ունիմ, գուզեք ընձի օգտագործեք, new error-ը օգտագործեք որպես a։ Բայց եթե ես կայդարեմ b class ու b-ս է, ես ժառանգեմ գա i-ից, դուք իշխոր b-ս է, որ ես ժառանգեմ գա i-ից ու b-ին i հնարավորությունները կուքան։ Այս նույն օրինակը դնա B-ի համիսանը նաև ծնող կլաս սոֆիքսի համիսանը, որը C class-ը ասել եք ծնողը նա I։ Հա, հա։ Համեն կամաց կամաց կեշտան կդոր։ Մի տեսեք օրինակը ինչ երած, I օբյեկտն է սարկած, նու ամնը սուպեր ենք դրել, հիմնականում այդ ծնողին ցեն սուպեր, սուպեր կլաս, n-ը ցեն sub class, pad class, էլի։ Sub-ը դիք pad class, ենթա class։ Ահա I օբյեկտն է սարկած, տեսեք Սկսե բեի օբյեկտն է սարկած։ Հետո կսե սուպեր օբյեկտից կկանչի, այսինքն էս i-ն, կուտա i-ն հավասար է 10, i-ի j-ին հավասար է 20, ու տպեք է show i ու j-ի մեթոդը, մի հատ մեր նոր տող կտպե, նորմալ է, սիկ։ Ժառանգականությունը ստեղ հենց մի տես չի խադա։ Կադարը, ունի որ բենել չեղներ, ինքը ան կարելի ենք new n-ենք ու օգտագործենք ինձ իշխոր կար։ Ինչ կենե մյուսը, մյուսը pad class-ն է իրա, այսինքն sub object-ն է դրած, կսե, ահա, տեսեք, այստեղից սկսվի գետ էֆեկտը, որ նոր մենք դիզ գանք։ Sub object-ի get in հավասարը 7։ Sub object-ը դիք b-ն է, այս b-ն իրականում i չուներ։ Բայց քանի որ ինքը ժառանգել էր i-ից, ինքը ուներ i։ Նոր համար սիկ նորմալ է, որ գրենք sub object-ի in հավասարը 7, j-ին հավասարը 8, կան հավասարը 9-ը։ Այ կան արդեն իրանն է։ Բայց դու որ class object-ը new կենես, դու էլ չես մտածել խոսքի, որը ումներ։ Կարևոր է տիպը ունի դիք, առանց գրել ունի i ու j։ Իշմ տարբերություն չկա էլի, այդ i ու j-ն օգտագործես, թե կան օգտագործես։ Ուտպես է հիերարխիան սարքես կլավ, հիերարխիան կանադարանք։ Ու տեսեք sub object-ից կանչած է show i ու j մեթոդը, որը i-ից է եկել իրան։ Ու կանչած է show կամ մեթոդը, որը ինքիրանով ուներ։ Այսքան տեսեք B-ից ավելի շատ բան կրանք են, քան A-ից։ Ան մենակ ինքը show i ու j-ին գիտե։ Այդու ինքը մենակ իր i ու j-ի տերն է։ Մենք նոր տող է տարած ու կանչած է պրոստը սուման, հա, սումը կանչած է։ Այս սումն էլ դե i ու j կա գումարն է, չէ՞։ Էս էլ իր մեթոդն է։ Ու երկուսն էլ այսքան էս վերջի երկու մեթոդն է B-ին։ Ուքսե եթե այսպես բան հնարավոր է, արդեն ուրեմն այնտեղ կա ժառանգականություն, իրա գրելա ձևը այսպես է, գրենք class, մեր class-ի անունը extends n class-ի անունը, որը կուզենք, որից կուզենք ժառանգենք։ Բնականաբար դուք դե արդեն ավելի շուտ սարքած եղնի, օրինակ այն ժառանգենք։ Ընդ որում կապ չունի, կարող է ինքը իշխան չունենա մեջը դադարեցնի,
դաժե դադար կլասից կարելի է ժառանգել։ Հարցը ստեղ թե ինչի համար, դեք արդեն ուրիշ հարց է, բայց կրանք են անկելի, սինտաքսով, կամպիլացիայով հեշ մի խնդիր չունի։ Ստեղ արդեն դոստուպների հարցը կեշտա, թե մենք որ որքսենք հնարավորությունները կօգտագործեմ։ Տեսեք, i-ի մեջ in էլի հեշման չենք գրե, ժին դարձնենք private-ը քիշենք մենակ ինքը իր համար։ Всё, հենց որ ես դարձրեցինք ստեղ ժին private, արդեն b-ի մեջ, ստեղ որ ուզենանք ժին օգտագործենք, միանգամից աշիպկա կուտա։ Սա դու ժի չունես։ Գնաց վերևս ավ private-ը, այսինքն հեշման չսավելի, սա չունի։ Private-ը նշանակի մենակ ինքը իր հետ։ Այսինքն մնացած ցանկացած դեպքում ժին կուտար, երբ որ չենք գրել, երբ որ public ենք գրել, երբ որ protected ենք գրել, բայց private-ի դեպքում всё պայեգա։ Private են ինֆորմացիան է, որ մենակ այդ կլասի մեջ կարելի օգտագործել։ Մենք մենք մի ճում ենք, որ շարունակենք պրակտիկիսկի պրեմիերա։ Շարունակենք, Ժորժ ջան։ Մուշերի կողմից հարց կա, քսե ստատիկները ժառանգվում են։ Ոչ, ստատիկները չեն ժառանգվում, որովհետև ստատիկները կլասի մագարտակով են, ժառանգականությունը օբյեկտների։ Երբ որ մենք ցանկ մեկ կլասը մյուս կլասից ժառանգեցնենք, ինքը կվերցնեն հատկությունները, որոնք որ ուներ օբյեկտը։ Ստատիկները կլասին են, օբյեկտինը չեն, այնտեղ համար ստատիկները ընդհանրապես ժառանգականության մեջ չեն մասնակցում։ Ուրեմն կարող ենք վերցնենք, որ ժառանգականության մեջ չեն մասնակցում մենակ private-ներն ու ստատիկները։ Մենք final-ների միջով կանկա, բայց այդտեղ կանցնենք հենա։ Ստեղ պրակտիկիսկի պրիմեր նասլիդովանյա, տեսնենք ինչի մասին է։ Մեր բոքսն է, քիշեն քինու բարի բոքսն է։ We take depth-ով, իրա կոնստրուկտորներով 2 3 4 հատ volume method-ով, ահա։ Այդ դեր են ինչ որ մենք նայել էինք։ Սարկովի ուրեմն box weight-ը, ժառանգվիգը box-ից։ Ու ինքը գավելցն է double weight, weight-ը քաշն է։ Ասենք մեր նախորդ բոքսը չուներ քաշ, ուներ լայնություն, երկարություն ու խորություն։ Միքսը box weight կա, որը ունի պրոստը weight։ Ունի ոչ թե պրոստը weight, այլ ինքը ժառանգված է բոքսից, արդեն ենթադրվի, որ ինքը արդեն արգղ է, այսինքն ինքը արդեն ունի իր width-ը, height-ն ու depth-ը, պլյուս միադմել ունի ավել փոփոխական, որի անունը weight է։ Weight քաշ։ Տեսեք կոնստրուկտորի մեջ ինչ է իրած, բանա, կոնստրուկտորը բայց արդեն կընտունե we take depth ու m-ն-ը իրա weight-ն է, էլի։ m-ն է։ Այսինքն կոնստրուկտորը սարկելուց մենք կընտունենք 4 հատ փոփոխական, որովհետև 3 հատ իրան ժառանգաբար եկած այդ փոփոխականներն են, մի հատն էլ իրա ունեցածն է։ Ինչը կօգտագործվի կաշխատի, կարելի է սարքել իրա օբյեկտը, այսինքն ժառանգի օբյեկտը։ New NL-ով ու տալով ժառանգի կոնստրուկտորը, բայց արդեն 4 հատ, որոնք ամեն մեկը համարժեք կեշտա։ Ու կրանք մենք իրանով mypbox 1, տեսեք mypbox 1, mypbox 2։ Mypbox 1-ից կանչել ենք volume method, որը մեր մեթ բանը չուներ, տեսեք method չունի volume։ Բայց քանի որ ինքը ժառանգել էր box-ից, իրան եկել էր այս volume method-ը։ Okay. Մոստեղ էլի ինչ-որ բաներ կենե, սյաօքներ կենե, mypbox 2-ից է կանչե, քսեր, տեսեք որ աշխատի նորմալ է։ Աշտարի։ Նադմել քսարկե։ Նամել ուրիշ քսարկե, color box, որը ժառանգե box-ից ու կավելցնե int color։ Նո int-ով կուտա, ենթադրենք այնտեղ չդեմ ասենք, պատկասեք 1-ը կաբուտն է, չդեմ 2-ը կարմիրն է, հատպես ինչ-որ int-ով կուտա։ Նկար string-ով տար, բայց կրաշ նկար նաև int-ով տա, իրականում այդ գույներին հլա հետո կանադառնանք, տեսնենք որ բաբշետը գույները կպահվին ծրագրավորման լեզուների մեջ 16-ական համակարգով, ասենք չիդեմ այնտեղ FF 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 6 հատ F-ը, դիք սպիդակն է, իսկ 6 հատ 0-ն դիք 7-ն է, այնտեղ այդպես բան է կա, բայց կոնկրետը մի չենք խորանալու վրա, մի կնայենք որ ունենք color box, այսինքն արգը որ ունի նաև գույն։ Ամեն այս color box-ը կուզենք սարքենք ու չենք ուզեմ մեր սաղ բանը box-եր ունենան color, այլ այն հատուկ տիպերով, որոնք որ այս բաները գունավոր box-եր են, հա, ասենք թե
գունավոր արկղեր են, ինքը ունի color ու մնացածը ինչ որ box ստացել է, այսինքն we take depth ու volume մեթոդը։ Մենք եթե հիշենք, որ կոնստրուկտորները չեն ժառանգվի, ժողովուրդ, այսինքն եթե ես ժառանգեմ օրինակ color box-ը, color box-ը ժառանգեմ box-ից, color box-ին ոչ մի կոնստրուկտոր ժառանգաբար չի գա։ Չկա կոնստրուկտորների ժառանգականություն, էլի։ Մեթոդներ կու կա, գլոբալ փոփոխական կու կա, բայց կոնստրուկտոր չի գա։ Չէ, բլոկն է չի գա։ Բլոկները իրանք իրանք հերթում կաշխատին, որովհետև եթե մենք ժառանգի օբյեկտ էլ սարքենք, մեկը դեն ծնողից բան սարքվելով կա, այդ վաղ բլոկներին հիմի քիչ մետրով կանադառնանք ավելի ճիշտ։ Սա քիչ արդեն բարձնակը, переменная из суперкласса может ссылаться на объект подкласса. Չէ, մնաց է ընդ վերնագիրը հիմնականում սաղի մոտ մե մի ամիսն պետք է որ ես ընդ վերնագիրը հասկացվի, էլի։ Բայց ինչ կսե, արդյունքը նոսպես եմ, հա, բերեք այս պահին մենք ֆիքսենք ավելի շատ այդ տեսական մասը իր։ Գործնական մասին քիչ ավելի ուշ կանադառնանք։ Նորմալ է, որ ասենք մենք տեսական հասկանանք, բայց գործնական, ну, իմաստը չհասկանանք, թե ինչի մար այդպես բան պետք, բայց ֆիքսենք, որ այդպես բան կա Java-ի մեջ։ Այս մագաշտակում կոնե այդպես այդ մասը լուծենք։ Ուրեմն ինչ կենե, օրինակ weight-ը ու color box-ը իրանք ժառանգներ են, չէ՞։ Համեն box weight-ն է վերծրած, կսենա օրինակ, հա, box weight-ի օբյեկտը կրասարկես հենց իր կոնստրուկտորը կանջելով, նորմալ է դիք։ Կսե կրաս նաև box-ինը առանձին կանջես։ Դիք ինչ կնշանակի, որ box weight-ը ունի we take depth միամե weight իր ավել ծրածը, բայց այս կոնկրետ plain box-ը ինքը box-ի օբյեկտ է, ինքը ունի մենակ իր we take height-ն ու depth-ը։ Սիկ նորմալ է։ Բայց այդտեղ կեշտա volume հաշվել բանման ու այստեղ այդ մագիան սկսվի գա այսքան տեղը, երբ որ մեր կսենք plain box-ը, տեսեք plain box-ը։ Այսինքն ծնողն է, չէ՞, box-ը։ Box-ը box weight-ի ծնողն է, ճիշտ է։ Հիմի կսենք plain box-ը հավասար է weight box։ Ինչ որ ասենք մեր ծնողի silken, silken ծնողի տիպի է։ Հավասար է իր ժառանգի տարագին, հա, տարագի սլուկին։ Այսօրով մենք ինչ որ համանափակում կտնենք, այսինքն մենք միշտ մտածենք, որ ծնողը ունի քիչ հնարավորություն, իր ժառանգը միշտ շատ հնարավորություն, ճիշտ է։ Երբ որ մենք առանձին իրանց օբյեկտները կսարքենք, դա քիչ մի հարցեր չկա։ Box-ի օբյեկտը սարքեցինք, ինքը ունի width-ը, height-ը, depth-ը, ժառանգինը սարքեցինք, ինքը ունի width-ը, height-ը, depth-ը, մեկը weight-ը կամ color-ը, նայած որ ժառանգն է։ Մի երբ որ մենք տնենք, այդպես Java-ն պես հնարավորություն կտա, կսե super class, այսինքն box-ն այս դեպքում, может ссылаться на объект подкласса, այսինքն ինքը կրա ссылкен box-ը ըղնի, բայց ինքը հղում է ըղնի դեպի իր ժառանգի տիպ։ Այսպես բան հնարավոր է, որովհետև ժառանգորդը, բայց այդ դեպքում ինչ կորուստ ունենանք մենք, կորուստ ունենանք, որ այս ссылքով չենք կրանա կանչենք այս բանի միջի weight-ին օրինակ, որտեղ իր տիպը քանի որ box-ը է, box-ը ինքը համանափակել է տիպերով, կսե դու ինչ տիպ ես, եթե դու box ես, ես գիտեմ, որ դու ունիս հաստատ ունիս width-ը, height-ը, depth-ը, կապ չունի դու քո օբյեկտիդ կնայես, թե դու քո ժառանգիդ օբյեկտին կնայես, դու ունիս width-ը, depth-ը, այդ համաներում կրաս օգտագործես, բայց եթե դու պես բան կենես, տնես կծնողի silken հավասարցնես կ ժառանգի օբյեկտի silk-ի հետ, ու հետո կուզես կանչես օրինակ իրանից weight-ը, սա պես բան մի էլա չի կարելի, որովհետև ես weight-ի տեղը չգիտեմ քսել։ Հա, կա ֆիզիկապես տարագի մեջ weight կա, բայց եթե դու սպես ես երեք, ես weight-ին չեմ տեսնի։ Որովհետև ես իմ սամաններս ունեմ, ես ունեմ weight take to depth, այդ սամաններում սա օքեյ է, բայց արդեն բանը weight-ը, քաշը։ Ես քսել քաշի մասին չգիտեմ։ Իրականում քաշը կա հիշողության մեջ, բայց ես մեր box-ը այդ քաշի մասին հիշ բան չգիտեմ։ Համաձայն եմ, դες։ Օբյեկտի մագարտակով կեշտա կլասը։ Բայց դەسը կլասը, մեր պոմտե։ Կամերան միացնենք։
Սպասենք, որ սա պիստեն ճիշտ կա։ Իրականում բարդ թեմա է, այս մասը դիր մաքսիմալ ուշադրի է։ Ունենք մեր բոքսներ, բոքսը հավասար է, new, box, 7, 6, 7. Սա հարցը չկա, չէ՞, Նիկոլաս այս օբյեկտ սարքեցին, հիշողության մեջ ստեղծված ֆիզիկապես բոքսի տիպի սյուկա, ու ինքը ունի վիտերի կտեպտը, այն ինչ բոքսը ուներ։ Հետ սա նա պատկերս որ հուշեն, որ ինք ուներ վիտ, հեյ, ու սեպտ։ Երեք բանին տարբերակնային, մյուսը color box-ի տարբերակնային, որ կրանք են color box, color box-ը, box-ը, հավասար է new, color box, տեղ է թվերը տալով վերջի թիմել, սենք թե մեկ տուլան, ընդի գրակ ու ինենք։ Ուրեմն, color box-ը ճարանգերը box-ի, ուներ վիտը հեկ ու տեպտը, նյամը color ավել, չէ, դեսպես կրանք կրենք, ասենք սիգ ուներ, սպես, սիգ ունի պլուս color։ Ես մասոս սեման պարժը, չէ, ունի box, ունի color box, color box-ը ճարանգ է box-ից, կավեցն է ույն է, color։ Համի սա պարժը է, որ ամեն մեկ իրա օբյեկտը կսարքեն։ Եվ որ բոքսի օբյեկտ սարքենք, հիշողության մեջ տեղզվիկը միան տարած ու դեղ որ կա VTQ-տեպ, ու տեղ ինքը ծամանապակում ունի VTQ-տեպով կաշարություն, որ իրա տիպը բոքս է, իրա օբյեկտը բոքս է։ Եվ որ սարքենք color box, սի քանոր ժավանգիկը բոքսից, իրա հնարություն ավելի շատ են, ինք ունի VTQ-տեպ, պլուս color։ Իրա տարագի մեջ է, կրանք ուկարուսը դիրեքն է։ Մի ճամաք սեք դես կրաս ժարանգի օբյեկտի հեղումը վերագրես ծանովի սրութին, ես հանքրանքին է։ Սոնք էրգուսն է պարձ էր, բայց եկոր պարձ չէ, եկոր մենք սպես պանքեն են, որ կրանք միանկամից օբյեկտի ձևովնայեն, կրանք վեր չէ, կաներ է սկարպվումցի, ես տեղ կրենք box, box, box-ը, ավասար է, new, color, box, ու ստեղ, չորսը հատրովջը։ Հաղաց եսպես նարորություն կուտան, որ էվն ծնովիսի, հատարակը չի կարելի։ Հակարակը հաստատ նրանարոշ չէ, չի կրայան սեր color box-ը, box, հավասար է new box, չի կրայան սիլտեն, ենի ավելի շատ նրանարորություն, ավելի կիչ նրանարորություններով, չէ կաներեք սիլտեն կյաներ ավելի շատ նրանարորություններով, եթե color box-ներ էին, բայց վիզիկապես օբյեկտը սարքվերգը box, color-ը կորեր դարանքը, հա, ինպես բան նրանարոշ չէ, բայց հակարակ նրանարոր է, որն է լոգիկան, ինպես է box-ը, box-ը հավասար է new color box, այսինքն սիլկեն, որը սկանում է, սկան մասը մեր սիլկեն է, թղում է դեպի ինչոր տարակ, հումի տարակը կրայան հինց իրանը, կրայանի իրա ժարանմերի ծանգրածած մեկին է, այս պահին շատ չեն կորանատ ինչի, որդեր գիտեմ որ էտա ինչի հարկը, ինչ չէ, տեսեք կրանք ես վերվիր է վերվիր տող է հեշում պանչուն ենա, մենք կրանք սպեսեն են, box, box-ը հավասար է new color box, սիք հավասար է, որ ես ես վերևինի համար կրեի color box, չէ, կրեի box-ը հավասար է color box, սիք ես նույն կերպի օրինակն է, կերպի մեջ սպես ես տարբերան ընտերած, մենք սպես կնայ Համի, երբորգս է ծնողի սիլկեն, հավասար է, ժարանգի, օբյեկտ, ապես պան հնարավոր է, ինչի որոդեպս է պանը, մենք հաստատ գիտենք, որ այս տարագի մեջ ինչ էր էրնի, ինչ էր չերնի, ինկան հնարավորություն կա, ինչ կան նոր
որովհետև բոքսը իր հնարավորությունները տվել է color box-ին, մի եթե իրանք իրար ժառանգական կապ ունի, մենք ցեստով բանկ կրեն։ Եթե իրանք ժառանգական կապ չունեն, միանգամից սա կոմպլեյթը երրորդ դաշ, ասեսին չես դե, բաբշե իրար անկախ օբյեկտը ասես չեն կրան։ Բայց երբ որ class-ների մեջ ժառանգական կապ կա, մենք դրանք ցեստան ունենք։ Իմաստը որն է, հլո բերեքշատ իմաստին վրա չանադարնա, կոս նիմանա, կոս տես բան կա, դավայի մեջ կա, բայց արբերությունը որն է, եկ որ այս կես կրեն, սպես, թե սպես կրեն, որեմ են միշտ, եթե մենք սպես բանքը կրեն, հետո որ կրեն կոս, կետ, մենք ունենանք մենակ վիտը, մենակ հիտը, մենակ դեպտա։ Կոլորը չունի, ժով։ Կոլորին պատերատը լեցին, որովհետև իրական ունի տարագի մեջ հիշողության մեջ վիզիկապես այդ օբյեկտը կա։ Բայց չունի իրա սիրկեն։ Որովհետև այս մեր բոքսը չի դեռ կոլոր կա։ Բոքսը քսե ինչ ունի չունենաս, կարող ախոս 2000-ատ ավել բան ունիս, բայց կոնկրետ ես եթե սպես է հայտարարած, ես կտեսնեմ մենակ հիկը, վիկը, դիպտը, հետը որոն ես եմ տվեք ուզիմ։ Եթե մենք օբյեկտը կսարկենք իրա ծնողի սիլքով, ինչ-որ մենք ունենանք շատ բան ընդեղ, դարակ որդեց բան է, ժառանգի տիպն է, սոտկի նյու է եղած ժառանգի տիպը, այսինքն ստացույք դարակ որ գնաց ինքը ինչ-որություն սարկելու, գնաց հիկից տարած վերցնել միկը, մեկ է շատ վերցնեք, սե ընձի տարած ու համ վիկի համար, հայ մեկի համար, համ տեպկի համար, համ էք կալորի համար, որդեն են կալորի պանինը կուդան կտեղ, կանստրով կուդան։ Սանի վել սիրում 4-ն են պահեք է իրայի շողության մեջ, բայց որ կուզեն կրիան ոտտագործեն, սեր չկա կորոր։ Դու կանոր սամանապագել է ստեր, բոքս իգով է սամանապագել, սեր կեզ կուդան մենակ միտը հետ ու տեպտա։ Կոլորը տեսանելի չէ, բայց կա ինքը։ Մենք ցանկացած պահի կրանք էս բոքսից ստանան ժառանգի սուկա, ու այդ դեպքում արդեն կոլորը հասանելի կերնի, դիգել կաստան է, ժողով օբյեկտների կաստան է, մենք դրան չպես հանում ենք, դրան կոլոր բոքս, ինչի դեմ ուտեք դրեմ, օբյեկտ չպես դրեմ, աստեր, անզոտ է, դրան կրեն կոլոր, նու արդեն փոքրատար, որ այդ չէ դա մեծատարով, կոլոր բոքս, ոսկի սիրբի դրեմ ամնը, հավասար է, ստեց պես կաստ էլած, իրա ամենը color box, ու ստեց են box, այսիկ սաստվի իշոր ես կաստ կեն եմ, կիշեք են պրիմիցիկ տիպերի տետ, ումոր մեկը մյուսից ուզենք պանան ենք, ստեց կտի կաստ են ենք, եթե փոքրը մեծ ուզենք պայն կավելի, կաստ կտեմ ե Հմի, եթե մենք ունի ինչպես մի ադեն թաղում, մեզի ծանկացով պայի կրատ պետքա հենց իրան թաղումը, որդե կանոր օբյեկտը վիզիկապես ավելի մեծ է, սենք չիշտ է մենք իրան չենք կրատումենք, որդե մենք ծնովի սուրկով ենք, բանը մենք կրան ծանկացով պայի սպես տով աշխացնեն, բանքին է էլի, կաստքին է։ Այսինքն կրան, մեզ չէ որ խոսքի սպես որ սարկուվել է, սյո, մենք էտ սա ավերսներ ծրագին կացվում, ես մենակ ես բոքսի չրանքին է։ Եթե ինչ-որ պահի մեզի պետք է եգա, որ սենք մեզի պետք է հենց կոլորը, բայց մենք կոլորը չենք կրակ ետեն ենք, որոդը մենք տիվը ծնողի սուրկեն է տված, ծանկացած պահի կրանք չպես տող աշխածնենք ու կունենանք այդ սուրկեն։ Հարցը ուրիշ է, ինքը քիչամ ուրիշ նպատակների համար է։ Այդե հարդեն CV-ի կողոնում որ կանչենք։ Մուրդեր, ձեր հարդեն CV-ի կրանք կանչենք կոլոր, ոստեն մետոդ ինդի կլոբալ պոպոխական է։ Եթ կոլոր կրանք կանչենք, սյո, սիկ ճիշտ է։ Բայց ձեր կոլոր կանչել է, սիկ սեխալ է, ստեսման չենք կրանք։ Մեր կիճամ տեսականով հենց իրան հասկացան, կորզնականի օրինակները կչում ուժոտու կան, էլի թե ինչի մարես ուսման պետք պապշան։ Որոմեն մենք ադամ ամպոպելով վիկսենք, որ մենք կրանք կանչենք կրանք ունենանք ծնողի սիուկեն, հավասար է նյու ժառանգի տիպ,
Ուդիկ օքեյ է, նորմալ է։ Եստինք ստեղ հա, ստեղ կեշտա ու ծույց կտա, էլիքսը մի մաստայինի վրա, այս պահին շատ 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 մի վիկսը վեք, պրոստամ ձեր մոտը վիկսեք, որ կրանք ունենանք ծնողի սիլկեն հավասարը նյու ժառանգի տիպ, ու այդ դեպքում մեր միակ մինուսը կամ միակ սամանապագումը, երբ որ չենք կրա ծնողի սիլկով, կանչենք այն ինչ որ ժառանգը ունի ավել, այն ինչ որ ինքը չի տվե։ Ստեղ տվյալ դեպքում փոքսը տվել է 8-ը 5-ը, սա մենք կրանք կանչենք մենակ 8-ը 5-ը։ Քանի որ ժառանգականություն լավ չենք հասկնա, այս մասն էլ պրակտիկ լավ չենք հասկնա, բայց տեսական թեկուս պետք է հասկնանք։ Հետո կանցնենք այդ բանը, նշածը օրինակ, հա։ Ստեղ գնացինք առաջ, սա որպես բան կա, ու տեսավ, որ այս կողը աշխատելուց հետո կսե volume մեթոդը նորմալ է, որ կրաս կանչես, որովհետև նույն volume մեթոդը box-ն էր տվել, box weight-ին։ Բայց արդեն կսե որ ուզեցար դու կանչես plain box-ի weight-ը, միանգամից կսա աշխիպակ ու դա, որովհետև բանը, plain box-ը ինքը դարել է բանը ծնողի սիլկա, իսկ ծնողը weight-ի մասին դարապես տեղը չէ։ Ключевое слово es massa fixetsink, ha? Շատ չեն խորանա թե ինչի մարը մեզսիկ պետք, պրոստը ֆիքսենք որպես բան կա։ Էս գլուխն էլ կարտալուց կֆիքսեք որպես բան հնարավոր է իր համանապակումով։ Հենց որպես բան եղած եղավ մեր մոդը, ուրեմն համանապակում կա, մենք չենք գրա ծնողի սուկով, կանչենք ժառանգի տիպի հատուկ ինչ-որ բան։ Բայց մենք կրանք խոսքի շատ հնարավորություն ունենանք, քիչ օգտագործենք, չէ՞։ Իսկ հակառակը չենք կրա ունենանք։ Ինչ ենք կրա ունենանք շատ հնարավորություններ, բանը բայց քիչ օբյեկտ, շատ հնարավորություններ, այսինքն կլասը, տիպը, սուկեն շատ է ունի, այսինքն չենք կրա հակառակ ենք, գրենք color box-ը հավասար է new box, որտեղ այս box-ը color-ի մասին տարապես տեղյակ չէ, դարակ նոր գնաց սարքելու color չի սարքել, այդպես բանեք սա չեմ գրանը, բայց հակառակը կրանք ենք, կրանք ունենանք box-ը հավասար է new color box, կսա հաշ ավել ունիս, բայց չես օգտագործեք ու կորցուտ, ես կսարքեմ։ Սուպեր ключевой բար կա, շատ սուպերն է։ Ուրեմն սուպեր ключевой բարով մենք կրանք մեխանիզմը դիսկ հիշեք, մենք ունենք դիսկ ключевой բար, որը կլասը ինքը իր մեջ կանչելու համար է, իր գլոբալ փոփոխականներին դիմելու համար է, այլ ինչի համար է։ Հա, հիմնական երկու նշանակությունն ունի, ինքը իր կոնստրուկտոր կանչել, ինքը իր մեթոդ կանչել կամ ինքը իր գլոբալ փոփոխական կանչել։ Համի սուպերը, եթե ժառանգականություն կա, սուպերը հակառակ է, ինքը իր սուպերից կանչելու համար է։ Երբ պետք ու կա, եթե նույն անունով գլոբալ փոփոխական կամ մեթոդ ունեցան համ ծնողը, համ ժառանգը, ժառանգը կրա սուպերով կանչի իր ծնողի մեթոդը։ Ժառանգը ծնողի։ Նայ, համ ժառանգը ունի մեթոդ, այդ նույն մեթոդը համ ծնողը ունի։ Ինչ-ինչ բանով, այսինքն վերցրել է, ու այդ բանը դե override-ն է, մի կանցնենք, որ լավ քիչ առաջ կանցնենք, խոսանք դրա մասին։ Հիմա տեսնենք ինչ կա, with constructor of super classes, կոմիշ ու ключевое слово super։ Առաջի super-ի կիրառությունը, որ մենք ծնողի ժառանգի միջից կրանք կանչենք ծնողի constructor-ը super բառով։ Կրանք կանչենք, տեսեք, չենք կրա օգտագործենք, այլ կրանք կանչենք, որովհետև constructor-ները ժառանգաբար չեն գա ժառանգին։ Բայց իրանք կրան ցանկացած բայի պրոստը կանչեն վերևինի կոնստրուկտորը։ Այսինքն այն բաննոր կար, տեսեք box weight-ն է էլի, որը ժառանգեր կա box-ից, այս box-ը ուներ, չէ՞, weight height ու depth ընդունող բաներ, կոնստրուկտոր, որը կընդունի 3 հատ թիվ։ Համիկս էստեղ որ 3 տողով դիտ 10 այդ weight height ու depth-ը, ու կրաս իմ կոնստրուկտորըս կանչես, ես էլ եմ մեկը տանեմ կենեմ, էլի, ինչ որ պետք է կենեմ։ Սուպերով կանչած է վերևինի կոնստրուկտորը ու իր արդեն առանձին այդ M-ն է կուտա իր weight-ին։ Ցիկ մեկ իր առություններ։ Տեսեք, օրինակ ունենք box-ը, box-ը ուներ միամ էս բանը, կոնստրուկտորը, միամ էս կոնստրուկտորը, միամ էս կոնստրուկտորը, միամ էս կոնստրուկտորը ու վերջ, կան կոնստրուկտոր ուներ, միամ է մեթոդ ունի։ Ունի box weight-ը, ժառանգը box-ից,
Ու արդեն ինքն էլ ունի ասենք մեկ քանի մատ տարբերակներ, ինքը կրա ամեն տարբերակից առաջ մի հատ կանչի սուպերի այդ նույն տարբերակը, ու մենակ ինքը իր հադու գենես է, օրինակ box weight-ն է կարելի է խոսքի բան տալ, այս օբյեկտը տալ, օբյեկտը տալ ու կանչել իր weight-ը, օրինակ, ստեղել կեշտ այն օբյեկտից կվերցնի width-ը, height-ը, depth-ը, ուշամպես բան է, կիրառությունը որն է, իմաստը որն է, որ մենք super bar-ով, super-ի այս ձևով կանչենք ծնողի կոնստրուկտոր։ Ժառանգից ծնողի կոնստրուկտոր։ Կլիկ օրինակներ։ Другое применение ключевого слова super, ese lepor unink global փոփոխական կամ ինչ-որ դաշտ, a class-ն է ունի i, չէ՞։ B class-ն էլ ունի i։ B class-ը ժառանգվի a-ից, այսինքն ունեցանք b-ի մեջ երկու հատ i։ Ամի երբ որ մենք կուզենք այն վերևի i-ի մասին խոսանք, այսինքն i-ի i, մենք դրանք սուպերով դիմենք։ Որտեւ եթե պրաստոյ պրամոյ կգրենք i, ինքը իրան բրալից է դուտա։ Չէ, ես i ունեմ, ել չեմ մեջտա վերև չեմ նայ։ Բայց եթե ասենք չէ, հադուկ վերևինը նայ, մի արդեն սուպերով դիքրեն։ And որում հիշեք որ եթե հիերարխիա եղավ ու 3 հատ ժառանգական կապ եղավ ու սաղի ունեցան, էլ էս վերջինը հեշմի ծևի չի կրա այն պաբի ին իմանա ինչ էր։ Միշտ կունենա իրան ու ծնողին է, էլի։ Որտեվ սուպերի սուպեր չկա, էլի, այդպես կա, սուպեր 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 խոսքի i։ Դες բան չի կա այն, միամ կա սուպեր օգտագործե, իսկ այդ սուպերը միշտ իր վերևինն է, ոչ թե իր պաբն է կամ պաբի պաբն է։ Էլ սուպեր բառը իմաստ չի մնա կարել, որտեվ պրամոյ ին արդեն մնակ իր ծնողը։ Եթե ինքը չունենա, պրամոյ ին կրածը, բանն է աշխատի իր վերևինը։ Չէ, էլի իրանը կուկա։ Չէ, մենակ եթե հերն ու պաբը ունին, ինքը գրեց սովորական էլ ի, սուպեր էլ ի, դիք մենակ իր բանը, ծնողինը կվերաբերվի։ Որտեւ ինչ որ այս ծնողը բանը չի թողա որ պաբի ին հասնի իր ժառանգին, ասե ճիշտ ին սիգ է։ Իսկ այսինքն այդ բանն է, էլի, էվոլյուցիան է, ինչ որ ժառանգորդը վերցնեք իր ամբողջապես հորից, ինքը էլ եթե ինչ որ բան իր հերն է տվել իրան, էլ պավինին ուշադրություն չի դարձնա։ Չոր կյանքում էր, չէ՞ դպես։ Ու չի դես։ Создание многоуровневой иерархии, այստեղ արդեն խոսքը կեշտա որ կրանք նաև ունենանք շատ բանով խորացությամբ հիերարխիա։ Հիերարխիա ասածը որ ունենք բան վերևը, իր մեջտեղը տակ, ինչքան ուզենանք, էլի ասենք, պրոստը հիերարխիա կսարքենք։ Մենք ասենք բազմաժառանգականություն չկա, այսինքն մեկ կլասը միանգամից չի գրա 3 հատ կլասից պրամոյ ժառանգ է, այսինքն գրա հիերարխիա սարք է։ Այն երկրորդ գլխի մեջը կհիշեք animal, չգիտեմ, ասենք ընտանեկան բաներ, գուկար, քասներ, միջև ասենք լաբրադոր։ Բոքսը ունենք, մեր էլի բոքսի վրա է օրինակը բերած, գնացինք ունենք box weight, որը քաշուն էր։ Մի քաշուներ միադմել է սարկած shipment, որը ունի cost։ Shipment class-ը արդեն ժառանգել է box weight-ից, որովհետև այդ բանը գինը հաշվելը նաև պետք է քաշը։ Այսինքն shipment-ը այն արգղն է, կարելի ասել, որը ունի համ գին, համ քաշ, համ չափեր։ Հա? Shipment-ը հենց հիմնականում այն բանն է, այն արգղն է, որն որ ասենք չի ինչոր online բան զակաս կտանք, այնտեղ միշտ shipment բառը կտեսնիք։ Մեջ shipment-ը ո՞ն է տարբերությունը shipment-ի ու box weight-ի։ Որ shipment-ը ունի նաև գումար, թե ինչքան կարժանա այս բանը ինչ որտեղ տանել դա։ Բնականաբար այստեղ նաև կարող է ղնաշ խոսքի A ու B, ինչ որ կետեր, այդ կետերից հաշվել հեռավորություն, քանի կիլոմետր, հա խոսքի արգը խոսքի 10 կիլոգրամ է, բայց խոսքի 10 կիլոգրամը մե բանը այստեղից խոսքի տանել Չինաստան, մյուս բանը այստեղից Ռուսաստան, չէ՞։ Ну, բայց դա շատ չեն խորացը, պրոստը ցույց կտա հիերարխիա։ Կա box weight ու կա shipment։ Shipment-ը ժառանգել է box weight-ից, box weight-ը box-ից։ Ու արդեն արդյունքում կստացվի shipment-ը համ ունի box weight-ի հնարավորությունը, այսինքն քաշը, համ ունի box-ի տված հնարավորությունը, համ է ինքը իրան ավելացրեց։ Պայրատակ վիզուալ կոնստրուկտորով, ելի շատ հետաքրքիր թեմա է։ Որ լավ է, ոսպես ունենք, ոսկի հիերարխիա ունենք 3 հատ, մենք որ օբյեկտ կսարքենք, ի՞նչ տեղի կունենա։ Իրականում, տեսեք, ունենք A class, ինքը իր A constructor-ի մեջ պրոստը գրել է constructor-ը A։ B-ի մեջը գրել է constructor-ը B,
C-ի մեջը գրել եմ կոնստրուկտորը C։ Հա? Ու ես մի բան չունի, տեսեք, պրոստը պրաստոյի բաներ են, մեկը մյուսի ժառանգվող։ B-ն ժառանգվի գա A-ից, C-ն ժառանգվի գա B-ից։ Պարզ է սկանա։ Պրոստը հիերարխիա է ստացած երեք հատ։ Հիմիքսը ինչ կկատարվի, եթե մենք սարքենք C-ի օբյեկտը։ Իրականում տեսեք, պրոստը օբյեկտն է սարքած։ Ես մի մեթոդ բան չկա կանչած։ Կոնստրուկտորները կկանչվին վերևից վարժ հաջորդականությամբ։ Որովհետև քանի դեռ էս A-ի օբյեկտը չի սարքվել, B-ն չի սարքվի։ Քանի դեռ B-ն չի սարքվել, A-ն չի սարքվի, չէ, C-ն չի սարքվի։ Այսինքն դիսարքվի A-ն ու դե օբյեկտը սարքելին ինչ մենք կարող ենք տեսնենք։ Կոնստրուկտորի մեջ մենք սեյալ կենենք, եթե կոնստրուկտորը կանչվա, ուրեմն ավտոմատ բանա օբյեկտը կսարքվի, չէ՞։ Կոնստրուկտորի սարքման արդյունքում կստեղծվեր օբյեկտը, ճիշտ է։ Ու հենց դիք ցույց կտա։ Այսինքն կոնստրուկտորներ ունենք 3 հատ։ Կսե բանը, ու երբ որ C-ի օբյեկտը կսարքենք, դուք պետք է հիշեք, որ անպայման կաշխատի A-ի բանը կոնստրուկտորը, որ A-ի օբյեկտը սարքե։ Հետո B-ի օբյեկտը կսարքվի, հետո նոր C-ին է կսարքվի։ Որտեվ ցանկացած բայ, եթե կարողա խոսքի B-ի միջից ես կանչեի A-ինը, կամ C-ի միջից կանչեմ B-ինը, եթե իրանք չեն սարքվե։ Իրանք հնարավորությունները ի՞նչ կա հասնի C-ին։ Իրանք պետք է հիշողության մեջ սարքվին, որ C-ն ունենա այդ հնարավորությունները։ Կոնստրուկտորները այդպես նորմալ վերևից վար աշխատելով կուքան։ Պախված ինչ խնդիր կուզենք լուծենք։ Հիմնականում դե ժառանգինը, եթե կսարքես, սաղեգել է իրան, այն ինչ որ կուզեր B-ի հետ էներ, ինչ որ կուզեր A-ի հետ էներ, ցեն ունի արդեն։ Կախված, բայց ինչի դեպքում է։ Հա, գրաս առանձին B-ին է սարքես, գրաս առանձին A-ին է սարքես, գրաս C-ին է սարքես։ Ես մի խնդիր։ Չէ, դե սարքես օբյեկտը նոր օգտագործ։ Սարքած չի, C-ն օրինակ սարքի։ Դե C-ով պիտի դիմես սաղ։ Դու պիտի գրես C-ի կետ ու ինչ որ B-ից ինչ որ բան, չէ՞։ Այդպես կարաս օգտագործես։ Բայց եթե դու գուզես մենակ B-ի հնարավորությունները, C-ինը պետք չէ քեզ, գրաս մենակ B-ն սարքես։ Քանի օբյեկտ գուզես, գրաս սարքես, կախված իրանց որն է սարքե, ըստ իր հիերարխիայի ինքը ունի այդ հնարավորությունները համարժեք, էլի։ Օրինակ վերցնենք box-ը, box weight-ն ու shipment-ը։ Դու որը կուզես հոսքի, եթե քեզ գինը պետք է, shipment-ին է սարքել, անոնք սաղ կունենաս պես թեմբես։ Եթե քեզ գինը կան կապ չունի, քեզ քաշն է պետք, դու box weight-ի օբյեկտը սարքե։ Եթե քեզ ոչ քաշն է պետք, ոչ գինն է պետք, մեկից box-ին է սարքեն, չի ցաներ օբյեկտը սարքես, էլ։ Ամենից ուրիշը, հիմա ես ինչ որ պայմաններից C-ն է սարքելը։ Ահա։ Հիմա ուրիշ տեղել, ինձ B-ն է պետք։ Ես արդեն ընդադրեմ, որ ես B-ն արդեն սարքած չէ, չէ։ Դու C-ն ունես, որը ունի հնարավորությունների համայի համ B-ի։ Այդպես բեջ ենք կստանանք, էլի։ Հա։ Թեմպեի տեղը կրա հանդես կա, բայց ինչ որ համանապակումներով էլ։ Հա, օբյեկտ սարքվել է, բայց այն յավնի օբյեկտը չէ, որ նոր մենք գիտենք, որ կրանք B-ինը սարքենք։ Այսինքն, ես չեմ կրա ինչ որ բայց C-ին է սարքվել շատը, էլի։ Իրա տիպը սուկեն C։ Մենք կրանք ենք խոսքի B-ն, հավասարը new C։ Դիգ էս նույնը սپانով կստացվի, էլի, այս օբյեկտով կրանք ենք այդպես սپانով։ Կախված թե մեզ երբ որն է պետք։ Եկանք հասանք պերեապրիդիլենիա մեթոդով, ժառանգականության մեջ կարևոր բան է ոչվիկը override, overload-ը քիշենք, պերեգրուսկեներ։ Երբ որ մեկ կլասի մեջ կամ մեկից ավել նույն անունը ունեցող մեթոդ։ Պերեապրիդիլենիա մեթոդը արդեն override-ն է, override, այսինքն վերասահմանել։ Ինչի մասին է ինքը, կսե գիտես, կսե անկրա ունենա ինչ որ կուզե, օրինակ i ու j ունի, իր համար show մեթոդը ցույց տալն է ին ու ժին։ Իմիքսը բեն ժառանգի գա այն, ինքն է կա ունի, ինքը քսե որ գիտե show մեթոդը, տեսեք նույն անունը ունեցող մեթոդն է ու նույն արգումենտները։ Նույնն է, տեսեք show հեշմի բան չընտունող, ստեղ էլ show հեշմի բան չընտունող։ Ո՞վ է անում show։ Բեն։ Ինչի՞ որովհետև բեն ինքը քսե ես քսե show-ն քսեմ որ այսպես է ճիշտը։ Այսինքն կարելի է ծնո ժառանգը գրա ծնողից ինչ որ հնարավորություն վերցնել ու վերասահմանել։ Սա որ ճիշտը սիկ է։ Հենց որ պետք է շոու կանչի սիկ։ Այսինքն իրա մոդը կան է, ասենք, ինքն էլ դի կան ցույց տա։ Հիմա մենք որ ստեղ ունենք B-ի օբյեկտը սարքած, B-ից որ կանչենք կը շոու, ինքը պետք է տա պրիորիտետը իրան, որովհետև ինքը ունի շոու մեթոդ։ Ինքը մենակ ծնողից կօգտվի այն դեպքում, որ ինքը դիք չունի։ Հա՞։ Եթե հիերարխիան չեղա, վերասահմանում չի եղնի։
վերասահմանում կեղնի, եթե կա ժառանգականություն, ու այս բանը իրականում կյանքում էլ է, չէ՞, այսպես խոսքի հիմնականում, եթե չիտեմ, ասենք ծնողը ինչ որ ասենք, չիտեմ, տարպին է օրինակ, տղեն էլ է տարպին, մասնագիտությունն է, բայց խոսքի տղեն կրա խոսքի հերսարկեկը խոսքի չիտեմ, ասենք մուշուրբա էս ծևի, տղեն կսա ես էլ կսարկեմ մուշուրբա էս ծևի, ինչ որ իմաստը այն է, որ տղեն որ կսե, ինքը ինչ որ ավելի կատարելագործված տարբերակը կսե, ինքը ավելի լավը պիտի սե, իմաստը սաղը դիգ է, էլի ասենք ակրա տղեն խոսքի լավը չեղնի, խոսքի ուրիշ ձևի սարկե, պես իրանը չծախվի կամ բան չեղնի, բայց սաղ նպատակը որն է այդ ժառանգականության, որ վերցրել է հատկությունը ու փոխել է, թե ավելի չպտի լավը ծներ, չպտի փոխե, ու կոդայինով այդպես է, էլի ասենք, եթե դու ձերս տվե այդ մեթոդին, դու վերցրել ես այդ մեթոդը վերասահմանել ես, ուրեմն ինչ կուզե այնի խոսքի չիտեմ, այն մեթոդի մեջը դրած էր, որ չակուջով խոսքի կզարգես Եվրոպայում 50 անգամ, այս տղեն ասել ես կարամ 70 անգամ զարգեմ ու ավելի լավ եղնի, ու իր տված մեթոդը նույն հնարավորությունն է, ասենք չիտեմ, նույն մուշուրբա սարկելու հնարավորությունն է, նույն մեթոդն է, բայց տղեն քան տղու գրածը, տղու մեթոդը միշտ ավելի պրիորիտետնի է, քան թե ծնողին է, որտեղ ինքը վերցրեց այդ հատկությունը ու փոխեց, եթե ինքը պիտի չլավացներ, պիտի ավելի չհարմար եղներ իրան, ինքը ձեռք չէր տա այդ մեթոդին. Եթե կոնկրետ սպես ենք գրել արդեն, մենք իշքան է կանչենք, այ կանչելուց այստեղ ինքը ստեղ կրա կանչե, այս մագարտակում այստեղ ինքը կրա շոու, շոուի առաջի տողում խոսքի կանչեր սուպերի շոուն, հետո նոր ինքը իրանը տպեր, արդյունքում կստացվեր մենք իրանը կկանչենք, ինքը իրա վերևինին է կանչեգը ու իրանը կտպե, կստացվեր երկուսն է կանչվեր գա, բայց ինքը ասել է, չէ, շոուն հենց կանչվավ կան է պետ տպել, դիգե ճիշտ է, վսյո մի բանը հենց որ օբյեկտ սարկեցինք, կանչեցինք շոու մեթոդը, ինքը կտպե բեի միջինը. Շատ լավ հարց է, մեր մյուս գլուխը դոր մասին է. Դինամիկացկայ դիսպերչերիզացիա մեթոդով հենց այդ տված այդ հարցն է, էլի, ուրեմն կա գոյություն ունի դինամիկ դիսպերչերիզացիա մեթոդների, դիսպերչերները որոնք են, հին մասնագիտություններից քիչեք որ զանգենք, ասենք Միացյալ Մոսկվա, ցից հանեն, ստեղ միացնեն գից կերներ, պես խոսայինք, չէ՞, իրանք դիսպերչերներն էին, ստեղ էլ նույն բանն է, ասենք մեթոդների աշխատանքի դինամիկ դիսպերչերիզացիա գոյություն ունի Java-ի մեջ, ասենք երբոր ու երբ աշխատի դինամիկ դիսպերչերիզացիա, տեսեք օրինակը, ցեպոր ունինք a, այս an ունի call me մեթոդ, call me, يعني կանչենզի, b-ն ունի b-ն ժառանգել է a-ից ու call me-ն ուրիշ բան է գրել, այստեղ գրած է method is call me is class a, այստեղ է ասել method is call me is class b օրինակ, չէ՞, ունինք c, որը ժառանգել է a-ից, c-ն տեսեք a-ից կժառանգի, այսինքն c-ն b-ի չի ժառանգել, c-ն a-ից կժառանգի, ասիկեք s է v method is call me is class c, այսքան ունենք մի ամծնող, երկու հատ ժառանգ, ասե երբ որ կանչենք i, նո կանչած է i օբյեկտը, p-ի օբյեկտը, c-ի օբյեկտը, նո ստեղ է մի ամ սիլկա ու ասե սիլկեն, ասենք որը ինչ կաշխատի, սիլկեն նո պրոստա i սիլկա է, այսքան ծնողի սիլկա մի ամ ունենք, error-ի reference երևի դորից է դրել են error-ը, էլի ինչ կկատարվի, ասե r-ը հավասար է a, այսքան տես դեպքում հեշտ մի բան չի փոխվի, այ սիլկա է, այն էլ օբյեկտն է, երբ որ կանչվիկը call me մեթոդը, կանչեկը այ մեթոդը, ճիշտ է, որովհետև տեսեք կոնկրետ այս դեպքում այ միջև ստեղ sig a սիլկա է, sig a օբյեկտն է ֆիզիկապես, կանչենքը call me մեթոդը, կանչեկը այ միջի call me մեթոդը, всё ստեղ տբեգը is, տեսեք մեթոդը call me is class a, հետո ինչ կենենք, կսենք ես սուկեն R-ը, հավասար է B-ին, ուդիկ նույն է ինչ-որ կրեի A-ան, հավասար է new B, չէ, նոր որ պացադրեցի, ես օրինակն է, դինամիկ դիսպեչերիզացիայի պահակ պացադրե, ու կսե երբ որ R-ը հավասար է B-ի, ու դու կանչես call me մեթոդը, այսինքն կստացվի ֆիզիկապես սուկեն A-TB է, որտև R-ը A է, իսկ օբյեկտը B-TB է, ու իրանք ունին նույն մեթոդը, Java-ն պրիորիտետը կուտա ժառանգին, B-ին, կստացվի դու հա բանը կանչես կը մեթոդ, որը A-ն ունի, սիլկեն էլ A-TB է, բայց ֆիզիկապես օբյեկտը B-ինն է սարկած հիշողության մեջ, դոր համար պրիորիտետը կուտա B-ին, ու կանչվիկը is class-ը B, նույնն էլ C-ին է, այսինքն երբ որ էլի A-ի սիլկեն հավասար է C,
ու կանչես այդ մեթոդը, դե մենք կրան կանչենք այն մեթոդը, որ նոր ան է տվել, իսկ այս call-me մեթոդը հենց ան է տվել, չէ՞, b-ին էլ c-ին էլ։ Կրանք էլ բան կանչենք, բայց այդ վախ ոչ թե կանչեգը i-ն, այլ priority-ը կուտա b-ին կամ c-ին, իրա ժառանգին։ Միշտ ժառանգի մեթոդը ավելի priority ունի։ Եթե երկու հատ համենիկ ունի, այսինքն մեթոդների override կա, priority-ը կտրվի ժառանգին, որովհետև մտածենք, որ ժառանգը ավելի ուշ է ստեղծվել, ավելի ճիշտ է դիք։ Այսինքն դուք ինչի դինամիկ դիսպեչերիզացիա անունը աշխատանքի ընթացքում, երբ որ սուլկեն ծնողի տիպն է, ժառանգի տիպը new է եղած, կանչվիգը մեթոդը, նամ արագ նայեք, եթե ժառանգը ունի այս մեթոդը, դինամիկ, հա, ինչի է բառը դինամիկ դիսպեչերիզացիա։ Այդ պահին ավտոմատ նայվիգը, ինչ որ այդ աշխատանքի ընթացքում կորոշվի, թե այս պետք է կանչի մեթոդը, թե base պետք է կանչի։ Եթե տեսա, որ b-ն ունի այդ նույն մեթոդից, կուտա b-ին։ Եթե չէ, այդն է կանչվի։ B-ն է պենք կբերը, C-ն է C-ն կբերը, հա։ Եթե երկուսն էլ ունին, համ A-ն ունի, համ B-ն ունի, այ համ A-ն ունի մեթոդ, համ B-ն ունի նույն մեթոդը, դու B-ից էլ որ սարկես, ինքը B-ն է priority-ը կուտա։ Այսինքն միակ տարբերակն որ A-ի մեթոդը կանչես, պետք է A-ն համասարի new A-ն ես։ Մնացած ցանկացած դեպքում ինքը կուտա բանա, ժառանգին։ Priority-ը Сам назначение переопределённых методов, падмега те, ինչի համար են ընդհանրապես այդ override եղած մեթոդները։ Ահա, ու ամենալավ տարբերակով ցույց կտա մեզի применение переопределения методов, կսե բերեք տեսնենք թե բանը override-ը որտեղ պետք ուկա։ Override-ը դիգ այդ переопределение, այսինքն որտեղ է ժառանգը դարձնե ժառանգոր իրա մեթոդը վերցնեք ծնողից ու override կենե, դիքս է ուրդեղ պետք ու կա։ Տեսեք, ունինք ուրեմն figure class-ը, figure-ը figure-ն է, հա, ասենք, չգիտեմ, երկրաչափական figure-ի մասին է խոսքը, պատկերի մասին է խոսքը։ Figure-ը ունի dimension 1, dimension 2, այսինքն չափման միավոր 1, չափման միավոր 2, հա, ընդադրենք, ու ունինք constructor, որը A-ն ու B-ն կուտա մեր team 1, team 2-ի փոփոխականներին։ Ունենք area մեթոդը, տեսեք բանը քաշվենք մագերեսը։ Փոշես ֆիգուրը նեապրիդիլինա։ Որովհետև ինչի, որովհետև այս ֆիգուրը, ամեն ֆիգուրի բանը մագերեսը, իրա ձևի քաշվի։ Օրինակ, ասենք ունենք rectangle ու ունենք triangle։ Rectangle-ը ուղանգյունն է, իսկ ասենք triangle-ը երանգյունն է։ Մենք երանգյան մագերեսը ուրիշ բանաձևով քաշվենք, հա՞։ Dimension 1 անգամ dimension 2-ս բաժանած 2-ի։ Իսկ սորը dimension 1 անգամ dimension 2-ս է։ Հիմա երբ որ կսենք ֆիգուրի մեջ ենք դրել, բայց ֆիգուրի մեջ ենք դրել այս area-ն, որովհետև կուզենք որ 2-ն էլ ունենան մեթոդ։ Հիմա կստացվի ֆիգուրը ինչ-որ բան ունի, ու ինքը formal change-ս է, տենցի հանգարց իմ օբյեկտը սարկեն պրեամոյի։ Ես կսեմ որ փոշես ֆիգուրը նեապրիդիլնա ու return կնեմ 0։ Բայց արդեն իրա ժառանգները վերցրել են այս area մեթոդը ու ճիշտ իրականացումն են տվել, որտեղ իրանք գիտեն ճիշտը։ Triangle-ը իրանը գիտե, rectangle-ը իրանը գիտե։ Ու արդեն կստացվի, որ երբ որ օբյեկտը սարկեցինք, տեսեք find areas, սարկեցեք ֆիգուրի օբյեկտը, սարկեցեք rectangle-ին, սարկեցեք triangle-ին, ֆիգուրի սիլկեն սարկեցեք ու պատրաստի որ ֆիգուրի սիլկեն տարբեր կուտա 3-ին էլ, ու կսեթե կանչի area մեթոդները։ Եթե որ առաջինը ինքը իրանը կանչեց, իր արյան կսե նեապրիդիլինա։ Չէ, մեր օպեմ, առաջինը կուտա rectangle-ին, հետո կուտա triangle-ին, հետո նոր ինքը իրան կուտա ու վերջում կսե որ չկա։ Որովհետև բանը չտիրոխուգալնիկը 45 կուտա, տրիոգոլնիկը 40 կուտա, իսկ բանը մյուսին նոր կանչելը իրանը, ինքը դա չի դե որոդի հաշվել, ինքը ֆիգուրն է, ինքը իր ծնողն է։ Ծնողը կսե որ դուք ունենաք մագերես հաշվելու մեթոդ, բայց ինքը կոնկրետպես լավ չի դեր, խոսքը ինձ կսե որ եթե պրեամոյի կանչեցին, կսե կուտամ որ չեմ գրա հաշվեմ, բայց եթե ժառանգները արդեն գիտեն ինչ ավտի հաշվեն, ժառանգները տեղ բան են։ Կախված նորից թե սիլկեն որինը կեղնի, ինքը կանչեգը դորա, էլի։ Ուրեմն, որտեղ մեզի պետք է գավ, ну, ասենք բան, այս օրինակ ինչի մար է, ավելի պրակտիկ օրինակ, թե երբ է պետք մեթոդների override-ը։ Մեթոդների
վերասահմանումը։ Որտեղ կստացվի ծնողը, վերցնեգը, կներեք ժառանգը, վերցնեգը ծնողի հատկությունը ու փոխեգը։ Տեսանք, որ իմաստ այն ենք, արիա մեթոդը ունի ֆիգուրը, բայց այս ռեկտանգլը կսեք դուտիկ ճիշտ չես տվել, վերցնեգը ինքը իրանը կտվի ավելի ճիշտ է։ Դորից սկսած ցանկացած պարագայում որ կանչվի արիա մեթոդը ինքը իրանը կկանչի, ոչ թե ծնողինը։ Մի կոնկրետ այս օրինակի վրա որ գնանք, այստեղ արդեն կուկա abstract class-ների բանա գաղապարը, որտեղ կսա այս ֆիգուրը կսա ինքը իշխոր կսացվի abstract է, հա, որտեղ այս ֆիգուրը եթե կսա արիա մեթոդ ունիս, հա, դու գրել ես որ 12-ին ժառանգներին էլ 10 այդ մեթոդը, հա, հատկությունը։ Բայց կսա եթե դու չես գրած պեսած այդ իրականացումը 10, լոգիկա չես ուզե գրես, կսա դու արիկյանի սա որ ես abstract եմ։ Սա այս մեթոդը abstract է։ Այստեղ արդեն կխոսենք երթա abstract class-ների մասին։ Ու կսա որ class-ները կրան եղնին abstract։ Ինչ կնշանակի որ class-ը abstract է։ Այսինքն ինքը ինչ որ բաներ գիտե, ինչ որ բաներ չգիտե, այսինքն ինքը վերջնական բան չէ, ինքը կոնկրետացված class չէ, ինքը պրոստա abstract պես գաղապարն է, կոնկրետ այդ ֆիգուրը։ Եսեք նավելը ֆիգուրին հիմի կանադառնանք, բանը A, կսա abstract class A, abstract void ու մեթոդն է գրել։ Ուրեմն abstract class-ն թե class-ը թե մեթոդը, բայց եթե class-ը ունի թեգուզ մեհադամ abstract մեթոդ, ինքը անպայման պետք է դառնա abstract։ Բայց դիք class-ը դարձնենք abstract, բայց ինքը հեշտ մի abstract մեթոդ չունենա։ Ինչ կնշանակի որ class-ը դառնանք abstract, այսինքն կսես class-ից object չի կարելի սարքել։ Որտեղ եթե ինչ որ մեր բանը իր մոտ բագաս, ասենք պատկացեք դա, ասենք abstract class A ունի, այս մեթոդն է լոգիկա չունի, տեսեք abstract մեթոդները մարմին չունի։ Abstract մեթոդները մենակ ունին նկարագրություն, որ յանիս պես բան պետք է, այսպես հատկություն պետք է, բայց ես չգիտեմ ինչ ով յանի, թողանքը ժառանգի վրա։ Բայց abstract class-ը կարող ունենա նաև սովորական մեթոդ։ Ուրեմն class-ները եթե ունեցան ինչ որ մի հատ մեթոդ, որը abstract է, անպայման այդ նույն class-ը դիտառնա հինգ abstract։ Որ class-ը դառնա abstract, ինչ կնշանակի դի, այսինքն այդ class-ից object չենք գրած արկենք։ Իսկ ինչի համար եթե class-ից չկրանանք object սարքենք, ինքը զուտ կապահով է հիերարխիա իր ժառանգների համար։ Օր էլի կոդի կրկնություն է, դիմաստային բան պահենք, վերենք մետեղը, արդեն ամեն մեր ժառանգորդ վերցնա ինչ որ բան իր բաներով մեթոդներով լրացնի։ Հա, հիմնականում հա, ուրիշ ինչ որպես շատ նպատակ չկա այլն։ Ամենը տեսեք ինչի՞ abstract class an սարքեցինք, an ունի միամ call-ի մեթոդ, ինքը call-ի մեթոդը abstract է։ Ճիշտ է։ Բայց ունի միամ call me to մեթոդ, որը abstract չէ, սովորական մեթոդ է։ Ունին class B, որը ժառանգվի A-ից։ Ունին class B, որը ժառանգվի A-ից, B-ի մեջը ունինք մեթոդ call me, տեսեք։ Ու call me-ն լրացրած արդեն։ Իրականում ես call me-ն դիշեք որ ծնողից եկավ։ Որտեվ տեսեք, այդտեղ call me կա։ Ուրեմն եթե class-ը կժառանգի abstract class-ից, ու այդ abstract class-ը իրան իշխոր կուտա abstract մեթոդ, ժառանգը պարտավոր է բանը վերցնել ու վերասահմանել այդ մեթոդը։ Override-ն է։ Պարտադիր է, հա։ Երկու տարբերակը, կամ ինքը վերցնի այդ մեթոդը լրացնեգը, կամ ինքն էլ կդառնա abstract։ Որովհետև չի կար ասենք այդ բանը, սա այդ բանի գաղապարը որն է, որ եթե դու abstract մեթոդ ես գրել, ուրեմն դու այդ իրականացումը դու հասել ես, որ սպես հնարավորություն պիտի ունենա, բայց այդ հնարավորությունը թողել ես քո ժառանգիդ վրա։ Ժառանգդ վերցնեք override կենը, կսես անպայման այս մեթոդը դու պիտի, եթե դու ցեցիր որ դու իմ տիպից ես, հա, դու egalescence-ից կժառանգես, ուրեմն այս մեթոդը պիտի override ենես։ Եթե դու չգիտես ինչ ճիշտ դենես այդ override-ը, ուրեմն դու էլ քեզ abstract հայտարարել, որ քանգարս քո օբյեկտը չսարքեն, մինչև քեզնից էլ մեկը ժառանգե, ինքը դնա այս մեթոդը։ Բալյուբոմու այդ abstract մեթոդը մեկը պիտի վերցնի override-ը։ Կախված թե ինքը երբ հասանելի կյան, երբ պարսկյանի, որ ժառանգը հասկնա, որ ինքը պիտի վերցնի այն է։ Կախված այդ հիերարխիայից կարող ասենք 3-ը հիերարխիա կա abstract-ներ, այս մյուսը նոր իրականացումը տա կոնկրետ։ Կոնկրետ այս դեպքում B-ն վերցրել է, ժառանգել է A-ից ու այդ call-ի մեթոդը տվել է։
բայց արդյունքում ի՞նչ կստացվի, որ այս B-ն ունի համքոլմի մեթոդ, համեքոլմի 2 մեթոդ։ Որտեվ այն երկրորդը պարտադիր չէ։ Կուզե թող override-ն է, չի ուզե թող չնե, կա։ Բայց այս մեկը իրան հեշմար չի հարցնես, ասենք։ Անպայման կսա բաներա, override-ը։ Ֆիքսացինք, չէ՞ override վերասամանում բերը определения նույն բանն էր։ Որ կսեմ խոսքի override-ը, բայց դա չխառնենք overload-ի հետ։ Overload-ը դիգետ մեթոդը, նույն մեթոդը, նույն անունով մեթոդը մեխանիզմատ ունենալ իրար տարբեր ընդնող արգումենտներով, override-ը վերասամանումն է։ Վերասամանումը միշտ լիշ առանգականություն ունի վերասամանման թեմայում, իսկ overload-ը պարտադիր չէ։ Overload-ը կրա մեկ կլասը, մեջը պրոստի իրական նույն անունով մեթոդ ունենա։ Ընդդեմ նման են բարերը կարող է խառնեք, էլի, բայց իմացեք, որ override-ը ինքը ժառանգման համար է, այս վերասամանումն է, դիկեն դեպքն է, երբ որ ժառանգը կսե ծնողին քսե, որ այս մեթոդը դես կվերցնեմ, բայց պիտի փոխեմ։ Ոստեղ ցույց կտա B-ի օբյեկտը կսարքե, B-ից արդեն հասանելի է թե call-ի մեթոդը, թե call-ի to մեթոդը։ Call-ի մեթոդը ինքը իր մեջն է գրել, կանչեքը այս բանը, սյաուտը։ Call-ի to-ն իշխանը չի երը, բայց ունի, որտեվ I-ի մեջը call-ի to մեթոդը կա։ Բայց մենք ստեղ I-ի օբյեկտը չենք գրասարքենք, որտեվ an abstract է։ Ամի եկանք ասանք ստեղ քսե, եթե figure-ը քսե միան մեթոդ ունի, որը abstract է, վերեք figure-ին դարձնենք abstract։ Figure-ի օբյեկտը իշխար չի գրական չէ, բայց իրա չերը ժառանգորդ, ժառանգորդները կրան օգտագործեն, այսինքն rectangle-ը իրա մեջը ասենք ունի այդ դիմ 1 դիմ 2-ը, բանը triangle-ը ունի դիմ 1 դիմ 2-ը, բայց երկուսն է ժառանգել են figure-ից օգտագործել են, բայց ամեն մեկն է իր area մեթոդն է տվել։ Այս դեպքում արդեն մենք figure f, տեսեք, comment-ով է գրած։ Теперь нет допустимо, որ f-ի прямой f-ի օբյեկտ սարքենք։ Արդեն որտեվ abstract class-ի օբյեկտ չենք գրասարքենք։ Այսքան ինչ ենք գրանք մենք, մի ադամ ինչ որ օբյեկտ class-ից օբյեկտ ստանանք, բայց ինչ որ mass-ը իր abstract է, ինքնը չի դե ինչ է, այնպես ինչ որ բան է, չէ՞, եթե ուզենանք ֆիզիկապես հասկանանք, մեր մոտը վիզուալ պատկերացնենք, թե բանը ինչի՞ չենք գրա abstract class-ից օբյեկտ սարքենք, որտեվ մեջը unhide mass կա։ Այդ տիպը միշտ ամբողջական է, ունի որ այդ տիպից օբյեկտ սարքես։ Բանն է, սա պիտի հասնի եղնի, էլի, այնտեղ պիտի սա տոշնի եղնի։ Եթե չկա ինչ որ mass խոսքի պակաս է, abstract է, այդ abstract class-ից օբյեկտ չես կրաստանաս։ Ուրեմն class ժառանգես, ժառանգները տան այդ հնարավորությունը, լրացնեն այդ բացը, կամ մերկու բանը իրանք ավել լրացնեն կամ չլրացնեն, հետո նոր այդ ժառանգից օբյեկտ կրաստանաս։ Ключевое слово final. Сочинение наследования. Final-ը մենք անցել էինք, որ primitive տիպերի դեպքում ենք կան օգտագործենք։ Իսկ բանի սյուգեկի դեպքում տանցազիների նայեցինք, որ կարելի է բան անել։ Սյուգեն չի փոխվի ոչ թե պարունակությունը։ Հիմի սյուգ բանը final-ը կսա, երբ որ մեթոդների բանը մոդ օգտագործես ժառանգականության հետ։ Ուրեմն մեկ class-ը կա ինքս էլ իմ մեթոդներս պիտի override չանի։ Այսքան երկու տարբերակա, կամ class-ը քսեր, ես ընդհանրապես բանը ժառանգող բան չեմ, ես ծնող չեմ գրանիմ, հա, ես ինչ որ տխուր որոշում կրա կայացնես, որ ես բան, եթե դու գրացիր class-ի կողքը final, էլ այդ class-ից չեն կարելի ժառանգել, կամ ոչ թե ամբողջ class-ն է անհասանելի ժառանգելու համար, այլ կոնկրետ մեթոդներ, եթե դու class-ը չես տնե final, այլ class-ի կողքը, բան, մեթոդի կողքը տնես final, կնշանակի ով որ ժառանգեց այս class-ից, այս մեթոդը override չի գրանա ինքը, որովհետև ասիկ վերջի տարբերակն է, ձևը սպես է, ուշեմ, չի կարելի այս մեթոդը փոխել։ Այդպես հնարավորություն էլ կա, էլի։ Դիա։ Ինչ։ Կարելի է կանչել, օգտագործել, ըմբես ինչ որ ինքը կա, իրան փոխել հնարավոր չէ։ Եսեք փորձեք նույն անունով մեթոդ ունենա, դե դուք ցանկ բանը վերասամանել override-ը դիք որն է, երբ որ լրիվ նույն անունով մեթոդ ունի բեն ու որն ու ժառանգել էր i-ից, հա, համ անունի այդ մեթոդը համ բեն, դիք կոչվելու override, բայց եթե i-ի կողքը դրած էս i-ի մեթոդի կողքը դրած է final, ասես բան հնարավոր չէ գրել, всё ошибка куда, որ դու չես գրա իրան override-ն էս։ Ու предотвращение наследования с помощью ключевого слова final. Սոշ, եթե դու կլասի կողը կտնես final, արդեն բեն գրեցիր extensa, սկսեմ հնարավոր չանել։ Միջև էս պահը
Լավ, չեմ հարցնի, հարցեր կա, որտեղ հաստատ լիքը հարցեր կա, բայց դիտիք արդեն պետք է ձեզի ամեն մեկը նստիք, ասենք լիքը ժամանակ ծախսեք, հասկանաք, որ ինչի համար է, օրինակները փորձեք, ու էլի մեզ չոր միանգամից գրանք ես գլուխը հասցնանք ու մարսենք, բայց հիշեք, որ մեր շաբաթում ժամանակ ունենաք ես ամեն ինչը ենելու համար։ Մնաց մեզի վերջի ենթավերնագիրը, class object, object, հա? Այս class object-ը արդեն ուժ արագականություն անցանք, գրանք խոսանք class object-ի մասին, իրականում մենք իրան ինչ-որ կողքով ենք անցել, բայց օգտագործել ենք այդ, հա, որովհետև ուրեմն սա ճավանք սա մի ադամ class, միշտ սա մեր գրած class-ները միշտ միամ ծնող ունին։ Դի class object-ն է։ Այսինքն մի ադամ սարքել են միամ class object, հենց ինքը թե object-ով կսեի, դի գետ new NL-ներ, չէ՞։ Այդ որ կսեմ class object, դիք միամ class կա ճավայի մեջ, որը սաղի super ծնողն է, ասենք, հա, իր սաղի super-ն է։ Եթե դաժե մենք class A ունենք ու class B-ն ժառանգեկը A-ից, իրականում B-ն համ է ժառանգեկը object-ից, որովհետև ցանկացած class ժառանգեկը object-ից։ Բայց դիք ոչ թե բազմա ժառանգականություն կեշտա, այլ B-ն ժառանգեկը A-ից, A-ն ժառանգեկը object-ից։ Просто մենք որ class սարքենք, դաժե հեշտ մի բան չենք գրա իր կողքը extends object բանման, ինքը արդեն default-ով ժառանգեկը object-ից։ Իսկ ինչի համար է այդ object-ը։ Object-ը վերած հավաքած է այն մեթոդները մեջը, որը ընդհանուրեն սաղ է տիպերի համար։ Իսկ դու ինչ տիպեր կուզես սարքես, student տեղնի, գիրք եղնի, dynamic array եղնի, ինչ կուզես սարքե, ես կմտածեմ, որ Java-ի object-ը դունենա SSSSS։ Հիմա նայենք ինչ։ Մեթոդներն են այստեղ հերթով նշած։ Մենք մեթոդներին որոշ չափով պես կանադառնանք սաղի վրայով կանցնենք տեսնենք որ ինչի համար են, բայց իրանց կիրառությունը արդեն ընթացքում էլի պրակտիկայի ընթացքում ասենք օրինակ ինչ որ բան արդեն նաև օգտագործենք։ Իշեք toString-ը։ toString-ը ասենք object-ից կուկար մենք, պրոստը վերցնենք, վերասամանենք, որ ինքը ճիշտ է աշխատել ավելի։ Հիմա տեսնենք ինչ մեթոդներ ունի այս object-ը, ասենք որ սաղ իրանից կժառանգեն։ Իսկ ինչ ունին այդ սաղը, երբ որ իրանից կժառանգեն։ Ունին կլոն մեթոդ։ Ուրեմն հնարավորություն կա ցանկացած class, ցանկացած object-ից, բայց այդ պահին միանգամից կանչեմ կլոնը ու ստանանք իրա կլոնը։ Այսինքն Java-ն մտածեք, որ կսեք կլոնը մեծ բանը, որ կարողա ցանկացած class-ը էլ պետք է, դերը դրել է մի մեթոդ, անունը գրել է կլոն։ Այս կլոնը, բայց այդպես պրեամոյ չեն գրել, օգտագործենք ասենք, պրոստը կանչենք, հեշտան չենեն, կանչենք ու աշխատի։ Քիչ եմ նրբություններ ունի, ընդհանրում կսոլվենք, բայց հիշեք որ կլոն մեթոդը կա object-ի մեջ, որ համարել մենք ցանկացած բանը class-ի դեպքում ասենք թե ավելի հաճելի ասիղը։ Օրինակ ստեղ, տեսեք, ես գրամ կանչեմ, բայց ստեղ բան է, սիգորն է։ Dynamic array-ի մեջն ենք։ Ստեղ գրենք օրինակ clone protected ink-ը։ Ստեղ դե դարձնենք իրան public, որ նոր կանանք օգտագործենք ու ստեղ էլ մեկի չեմ ուրիշ ձևի լոգիկա ապդի կրենք, էլի։ Մի տեսեք, այս clone-ը քսե ուրդից է, տեսեք սալակը վերև կուտա, քսե վերևից է եկե։ Բայց վերևից նայենք, այս մեկ dynamic array-ը ոչ էլ մեկից է չի ժառանգե։ Ես քիշեմ, որ ուրեմն որ չես մեկի չի ժառանգի, ուրեմն ժառանգի object-ից։ Սխմենք էս բանի վրա, բացա Java-ի մեջ object class-ը, տեսեք։ Այստանք վերև։ Մի ադամ class կա, որի անունը object է։ Ոուսիկ այն սկզբից այդպես է դրած։ Ու իր ասենք constructor-ն է, մեթոդներ կան ու հիմնականում տեսեք մեթոդները նաև native կան դեպի, որտեղ սկի իրանք են գրել ու շատ բաներ, որոնք որ կրան են, օրինակ նույն այդ clone-ը native է գրած։ toString-ը պրոստը բան է, վերադարձնեքը, ասեք name-ը շնիգով, գիշեք որ մենք massive-ի կամ ինչ որ բանի toString-ը բանը տպենք object-ի toString-ը, ինքը ինչ որ հասցեքը տպեր։ Ասեք ստեղ հենց այդ լոգիկան է, ասեք class-ի անունը գրե, plus մի համսաբաճկի znak դիր, ամեն խոսքի բան էր, 16-ականով իր hash կոդը տպե։ Hash կոդը բան հիմա կնայենք էլի որ ինչի համար է, բայց այդ մեթոդներն որ կսենք, դա ստեղ է, ասենք, սա ստեղ է։ Մենք տեսեք dynamic array-ի մեջ, լավ կլոնն ասենք էլի կանադառնանք կլոնին, dynamic array-ի մեջ տեսեք ոչ toString ունենք, ոչ է hash code call span-ը մեթոդներ չունենք, չէ՞։ Բայց մենք որ ստեղ իրան object-ը արդեն սարքել ենք, տեսեք dynamic array-ը որ կգրենք get,
բացի այն մեթոդներից, որոնք որ մենք էինք գրել, այդ max-ը, հա, անցանք, ցոնք ավելի ջիրնի, որտեղ մեր գրածները ավելի պես ընդգծված ցույց կտա intellij-ը, տակը տեսեք ինչ մեթոդներ կա. Equals, hashCode, toString, getClass, notify, notify all, wait, over, չա, ցոնք նոնք արդեն մեթոդներ չեն, այլ պրոստի intellij-ական հնարավորություններ են։ Այսքան wait-ը, notify all-ը, notify-ը, getClass-ը, toString-ը, hashCode-ը, equals-ը, իրանք եկել են վերևից։ Object-ից եկել են ամեն մեկ class-ը ունի, ցանկացած class։ Սարքենք ինքը դադար object class է, այդ դադար class-ից object-ը սարքենք, արդեն այս մեթոդները ունի։ Մի մեկ մատամ վերևից ասենք, թե որ ինչի համար է։ Կլոն object անունով class-ը կրանք սարքենք, բայց չենք սարքեն։ Որտեվ հիմնականում այդ object-ը դրած է վերևը, ու բանն էլ իմաստային չէ, որ մատամ էլ ունենանք object, կարող է խառնենք։ Ուրեմն object-ը բանը, այս կլոնը, ասեցին ժորտ, ուրեմն class-ի object-ը կլոնավորելու համար է։ Ինչ կնշանակի կլոնավորել։ Այդ պահին ինչ որ ունի այդ մեր object-ը, օրինակ box-ի կլոնավորումը, մենք գրել ենք ավելի լավ ձևով։ Մենք constructor-ին ընդունել ենք մի ադմե box, որը box-ը կուտանք մեզ նույն box-ից յետ կուտա։ Իրականում այդպես շատ բան չէ, կիրառելի չէ այս կլոնը, էլի։ Կլոնը պես ավելի կիրառելի է copy constructor-ը, քան թե կլոնը։ Copy constructor-ը քիշեք, որ class-ից որ class-ի մեջ որ constructor կգրենք իր անունով ու իր բանը, իրանից էլ ընդունող արգումենտով, ասի կոչվում է copy constructor։ Այն box-ի միջի constructor-ը, որը կընդունի էլի box ու վերադարձներ, ու սարքեր object այդ box-ի վերծած weak to depth-ով, ասի կոչվում է copy constructor։ Մինչոր մենք երբոր կուզենք մեկ class-ից միամել ու նույնիսկ ստանանք կլոնավորենք, երկու տարբերակ ունենք, կամ ես կլոնով դնենք ավելի բարդ բան է, քան թե այն constructor-ով տարբերակը։ Ավելի շատ կիրառելի է այդ constructor-ով տարբերակ, էլի։ Equals մեթոդը, equals-ը քիշենք, որ string-ները equals-ով ստուգեն։ Իրականում ոչ մենակ բանը string-ները, այլ ցանկացած object, մեր գրած object-ները մենք ստուգենք equals մեթոդով։ Մենք պրոստ է default equals-ները դքան լավ չեն աշխատի։ Այսինքն լավ, մի տեսեք dynamic array-ը ունենք ստեղ, դա։ Dynamic array-ից կան կանչենք equals մեթոդը, դե իրանք նախատեսված են, մի ադմել ուրիշ dynamic array-ի հետ ստուգենք լրիվ իրանք պարունակությունները նույնն են, թե չէ։ Բայց այս պահին իրանք հա, մենակ դաշտերը։ Մենք միշտ իրանք դաշտերն է հետաքրքիր, ոչ թե իրանք սկսեք եկել, էլի։ Այսօր հեշտան չենք գրել, մենք equals-ները չենք հայտարարել։ Ինքը բայ default-ով կեշտա կստուգի երկուած հավասարով։ Եթե իրանք նույն տարագն են, կսե հա, իրանք հավասար են։ Բայց մեզի որպես ծրագրավորող միշտ չոր իրանք տարագներն են հետաքրքիր։ Մեզի հետաքրքիր իրանք պարունակությունը միջ, էլի։ Կա ուրեմն finalize մեթոդ։ Ինչ։ Որը կսեստու։ Default-ով իրանք տարակների սկսեք եք ստուգել, թե ճիշտ է։ Երկու հատ օբյեկտ ունենք, ասենք իրանք իրար equals են, կեշտա նայեք, եթե նույն տարակին կնայենք, ասե հա equals են։ Բայց մեզի որպես ծրագրավորող միշտ չոր դիգե պետք։ Մեզի հիմնականում պետք է թե իրանք պարունակությունները նույնն են, թե չէ։ Քիշեք են class-ների օրինակը կարողնամ test անունով class կար, իրա մեջ է test-ի o բանը, in ու ժինք ստուգեր, equals մեթոդը, equal to մեթոդը գրեցինք ու իրանք մեջի պարունակությունները կստուգեին։ Կա դառնանք ասենք մանրամասն կնայենք, լմբես թեմայը որ equals-ին շատ դառնան դառնանք։ Կա նաև finalize մեթոդ։ Finalize մեթոդը finalize մեթոդը class-ը, դե գիտենք, չէ, օբյեկտները իրանք երբեր collector-ի կողմից բանային, որ կարող ասենք տեսան որ հղում չեղավ, ու կան կտանին։ Finalize-ը պատկասեք իրա վերջի խոսքն է այդ օբյեկտի։ Եպոր կերպեշ կոլեկտորը եկավ այդ օբյեկտին տանելու, ասես դու կարող ես բան ունիսելու, էլի, այսպես հասկանամ, կարող ես միջով բան դնես, որ նոր միջև էս բա չես էլ, ասես finalize մեթոդ ունի, ասես կանչեմ գը։ Ունեցար կանչվում գը, չի չունեցար, բանը։ Մեկը սուպերինը կանչի, դեռ դադար գե մեթոդը։ Այսպես թեմբես կերպեշ կոլեկտորը կանչեց finalize մեթոդ, ու այդ finalize մեթոդը կաշխատի։ Հարցնի եթե մենք ունենք finalize մեթոդ, ասես եթե ես dynamic array-ի մեջ է գրեմ այդ finalize-ը override-ն է, finalize-ը, բայց տեսեք ինքը վրան նաև գիծ է քաշած, որտեվ խորուրդ չի տրվի օգտագործել արդեն, հնցել է։ Հա, այստեղ խոսքի գրեմ, ու չի դեմ, ասենք bye-bye։ Այս մեթոդը մնաց խոսքի մոդես, ու տեսեք ինքը override-ես, վրան անոտացիան է տրվի գա, դու վերևի բանի override-ն ես, բայց նաև վրան գիծ է քաշած,
որտեվ քսի օրսիկ արդեն հենց էլ էքսը, պես մի օգտագործե։ Հա, կա Java-ի մեջ, բայց մի օգտագործե քսը։ Խորս չի տրվի finalize օգտագործել, բայց ինքը կա։ Հիշենք ինչի համար է։ Այս մեթոդը մենք չպիտի ծերով կանչենք, հա։ Ինքը պիտի ավտոմատ GVM-ի կողմից կանչվի։ Ավտոմատ GVM-ի կողմից կանչվի, մենք ունեցանք այդ բան տված, всё տվել ու ինքը մեռնի, всё էլի։ Տարբերակ չկա, ես չոր համոզը մնա, էլի։ Ինքը որ կանչվել է finalize-ը, ուրեմն դոբյեկտը արդեն մյուս բային դի բանը մակրվի հիշողությունից։ Բայց խորս չի տրվի finalize-ը օգտագործել, ինչի՞, որովհետև մենք չգիտենք այդ garbage collector-ը երկու կա աշխատելու։ Իսկ եթե մենք մեր բանը կոդ պիտի գրենք, բայց չգիտենք երբ կա աշխատի, կարող է մեր սա կոդի մեջ, ասենք կյանքում էս մեր ծրագիրը կամ փոքր է, նոր մենք աշխատի իր բանը անցնի, այդ finalize-ը տարապես ուշադրություն է չդարձնել, որովհետև garbage collector-ը ասենք չաշխատի այդ սուկի վրա, էլի, չհասցնի աշխատի։ Այսինքն finalize method-ը կու կա մեզի object-ից, ինքը վերջի խոսքի հնարավորություն է այդ մեր object-ին, խոսքի սելով նկատի ունենք, ոչ թե պրոստը print ենենք, կարող է ինչ-որ կոդ դնենք, կարող է ինչ-որ մետեր, ինչ-որ բան դեսնանք, ասենք որ մենք մեռանք խոսքի, չգիտեմ, ասենք այս class-ը էլ չկա։ Չգիտեմ, ժառանգություն։ Ամեն դեպքում մենք տված է այսպես հնարավորություն, իմանանք որ finalize method-ը, նայեք, vizivayetsya перед удалением не используемого объекта не рекомендован для применения, начиная с версии CDK9. Արդեն 9-րդ վերսիայից սկսած կսեմ մի օգտագործեք կսա։ Դուք անը լավ բան չէ։ Բայց կա։ Հավանաբար ինչ որ տապալինս էլնի մեխանիզմ վերսիայից հետո ջնջվի գինքը։ Չնայած որ ջնջեն հենց օբյեկտը պետք է փոխեն, օբյեկտը չեմ կարող ձեր փոխեն, էլի օբյեկտը դա ինչ որ ամենակլավնի կլասն է, էլի։ Ունենք get class անունով մեթոդ, ցիկ ամեն class ինչ որ ունի, ամեն օբյեկտից կարող ստանանք այդ class-ի մասին ինֆորմացիա։ Սկսեք պես պրոստի մացեք պրոստոս մեթոդ կա, ինքը կօգտագործվի reflection-ի բանի ժամանակ, բայց մենք սպայն որպես մեր chat չենք բանը, պրոստի իմանանք որ ցանկացած օբյեկտից ցանկացած բայ կրանք վերցնենք իր class-ի մասին ինֆորմացիա։ Ինչ տիպի class է, ինչ մեթոդներ ուներ, ինչ global փոփոխականներ ունի, պես բաներ կրանք վերցնենք։ Թե որտեղ է պետք մի խորացեք։ Պրոստի իմացեք որ object class-ի մեջ կա get class անունով մեթոդ, որը մեզի կուտա class տիպի փոփոխական է, հարցական մարտական չենք անցել, իսկ Պրոստի իմացեք որպես բան կա։ Այ հաշ կոդը շատ կարևոր է։ Ուրեմն ցանկացած class, հազրաշի այդ hash code связанный с вызывающим объектом։ Ուրեմն class-ը, այդ բանը object class-ը ամենավերևի, քսե որ ցանկացած class պետք ունենա hash code method։ Բայց քսե վերցրեք override-երեք ձերը սարքեք, որովհետև այդ սկզնական default-ը չի աշխատի, բավական ինչի համար է։ Ասենք ինքը ինչ է, int վերադարձնող թիվ է։ Ուրեմն համակարգչի համար, այնտեղ նաև տվյալներով կպահենք բան, հիմնականում ավելի հեշտ է աշխատել թվերի հետ, քան թե օբյեկտի հետ։ Ուրեմն քսե մի ամ մեթոդ, այդ hashing-ը կոչվի, այդ ալգորիթմն է, hashing-ի ալգորիթմն է, լավ շատ անցնենք, էլի, այնտեղ տվյալների ստրուկտուրաներ կան, որտեղ որ այդ ալգորիթմով կպահվին մեր տվյալները։ Ոքսը որ օբյեկտը մեն օբյեկտը մյուսից տարբերվի X է, թող թվային տեսքով ինքը բանն է, էլի, ասենք, քեզ օբյեկտները իրար մեջ համեմատել է պետ, մեկը մյուսից մեծ փոքր, այսինքն իր տեղ որոշել կա բան կա X-ը, hash code-ը դուքս վերցրա override-եր, հա, ու հարմար ծրա այդ կոնկրետ օբյեկտիդ։ Օրինակ ստուդենտն է, ինքը X-ը եթե դու hash code-ը override չես անել, default-ով չի դեմ, ասենք, հասցեն ինչ-որ բանը վերցնեք ու դա։ Բայց սա դիգը կանը ճիշտ չէ։ Որովհետև ցանկացած բանը, եթե երկու հատ օբյեկտ իրար էկոլ սեղան, իրանց hash code-երը նույնը պետք է անի։ Ինչ որ hash code-ը օբյեկտի թվային տեսքն է։ Ավելի պարզ տեսքն է կարևորը, էլի։ Որը մենք, նայ, ինքը օբյեկտը կուտա մեզ այս մեթոդը։ Բայց այս օբյեկտը չի դե, չես ասենք ու բանը ճիշտը որն է, որ ինչքան հնարավոր է իրան ունիկալություն տանք, որ ասենք սա գաղապարն է, որ hash code-երը երկու հատ նույն անունով, նույն անուն ազգանունով, նույն паспоրտի համար, նույն email ու parol-ով ուսանողը ունենա նույն hash code-ը, պես պիտի անի անպայման։ Եթե մենք hash բան չենք վերցնի, hash բան չենք փոխի, այդ բանը չի աշխատի, ինքը պրոստը բան է։ Ասենք hash code կրանք կանչենք, բայց ինքը ասենք ինչ կուտա։ Նայեք, dynamic array-ի օրինակ տպեմ դստեղ, cout, ասեմ տպե dynamic array-ի այդ hash code-ը։ Նայեք ինչ կուտա մեզ hash code-ը։ Ահա, սիկ տվավ, հա? Սիկ ինչ որ ունիկալ թիվ է, որը բնութագրել է մեր օբյեկտին։ Բայց ինքը ճիշտ չի աշխատի, որովհետև եթե մենք ունենանք նույն երկու հատ նույն
դինամիկ գրեյը, իրանց հաշկոտերը պետք է նույնն է եղնի։ Բայց այս պարագայում որ մենք հեշտ բան չենք գրել, պրոստը կարող ենք օգտագործենք, դա դիպես չի եղ, էլի։ Հիշենք որ հաշկոտը օբյեկտի թվային տեսքով նկարագրելն է, հա՞։ Պրոստը սաղի դեմքից տեսնում գործենք, շատ հոգնել եք, շատ չեմ ուզե բանանեմ, բայց ինքը հիշեք որ պետք է պրոստը իմանանք ինչ բան է օբյեկտի մեթոդները։ Մյուս տասին ենք հենց ստեղից է ունենք մեկ մեթոդներ, օրինակ notify, notify all, ու այս 3 հատ weight-ը, այս 5 հատ մեթոդը իմանանք որպես մեթոդներ կան, որտեվ իրանց պետք է ասենք 11-րդ գլուխ։ Քանի դեռ 11-րդ գլուխ չենք ասել, թրեդները չգիտենք ինչ բան է, այս 5 հատ մեթոդը մեզի բաբշե ինչ բան չի ասել, էլի, ասենք չենք խորանա, որտեվ ինքը թրեդերի համար է ցամսա։ Մեկը դա toString մեթոդն է, որը արդեն օգտագործել են։ toString-ն էլ օբյեկտը string-ի տեսքով նկարագրելու համար է։ Hashcode-ը բանի տեսքով, հաշկոդը թվային տեսքով, toString-ը string-ի տեսքով նկարագրելու համար են օբյեկտի վիճակը։ Մոռացանք այդ թե պես չէ, equals-ը նայեցինք, լավ։ Equals-ը համեմատելն էր։ 8-րդ գլուխը scan-ն էր, ժառանգականություն, տեսակ, օբյեկտի class, իրան override, այսինքն տան լիքը հնարավորություններ նկարագրել wing-ը 8-րդ գլուխին։ Ու համարեգոր արդեն OOP-ի մեծ մասը կոնե, հնարավորությունների մեծ մասը ինքը սեց մեզի։ Այդոր համար շատ դուրս լի վերաբերվինք ու այս գլուխները մեր 3-4 անգամ չիտեմ, ինչքան որ բան կենեք, բայց ինչքան շատ այդքան լավ, նորից պետք է կարտալով գաք, նորից ամեն անգամ, որովհետև տեսեք, ինֆորմացիան շատ-շատ է։ Ամեն անգամ որ կկարտակ, մեզ չի լինի, որ խոսքի ֆոկուս եղած պետք է կարտակ ասեմ, չգիտեմ։ Այսօր կկարտայի ես գիրքը սորվելու ժամանակ, ասենք չես կենտրոնանա, որովհետև խոսքի կենտրոնանաս լավ բան կարտած մի բարբերություն եմ, մեկ է մյուս բարբերություն կարտալուց դու քեզի բռնես քո դոլարը մտկերով ուրիշ տեղ ես գնացը։ Քեզի բռնես, բերես էլի հետ, բան կենես որ մեկի չէ մեքանի բարբերություն էլ, դիք նորմալ է, որովհետև ես գիրքը գեղարվեստական գիրք չէ, որ ես կարտալով վեճտանք։ Ձեզ պետք է դիպես թեգուս փոքր բարբերությունը վերցրեք, հասկացեք իրան, թեգուս դիք տևե 2-3 ժամ։ Միակ տարբերակ որ էսքի գրքի հախացքանք էս թեմաների հախերից կանք, մենք բան ունենք, որ մեսը չէ որ հա բանն է, ասենք ընթացքում վիդեո կնայենք, ընթացքում իմ բացատրածս կհիշեք, մի հատ մեր խոսքի պրակտիկա կգրենք բան, ադիկ ընդհանուր դեպս դիվերսնենք, նոր հասկանանք թեման, բայց գրքից դիվերս որովհետև իրքը մեր շորշած ուղղությունն է, իրա մեջ են բանն է, այնսաղ պատմողական բանն որ կա իրա մեջն է։ Մենք եթե գիրքը չկարտանք, մենակ վիդեո նայենք, կիսատ կյանի։ Մենակ գիրքը կարտանք վիդեոյով, բանով չնայենք, էլի կիսատ կյանի։ Այսինքն, մեզ պետք է դերուսը իրար հետ միշտ ենք, էլի։ Ու դիք վերաբերվում եք ոչ մենակ այս գլխին, այլ սաղ գլուխներին։ Մենք հասանք 8-րդ գլուխ, այնտեղ դինայենք 9-ից մինչև 14-րդ գլուխ, մեր կու ադել ուրիշ գլուխ ու այդ գիրքը համարենք բրձած, որովհետև սաղ չբի անցնենք, էլի, ստեղանց է սաղ թեմաները չբի անցնենք։ Հիմնականում սկանն է, քանի որ Elixir-ը պես մեր շապատամ ունիք, ճիշտ օգտագործեք, դրեք հետ գնացեք ու նորից արեք։ Հետ գնացեք ամեն մարդ թողեց դա հետ ենքան, ինչքան որ ինքը կզգա որ այդտեղ արդեն չդեմ ասենք։ Օրինակ գնացիք 6-րդ կլի, 6-րդ կլուխ անպայման միջև հետ գնացեք։ Բայց արդեն 5-րդը ասենք դուք մտածեք, էլի այդ switch case for if բան ունի քննիները դեր, եթե ունի միամել 5-րդը կարծացեք։ Եթե չունի քննիներ 6-րդից 6, 7, 8-ը ասենք այն գլուխներն են, որոնք որ լիքը բան կանելու։ Պլյուս թե կորզնականները։ Կորզնական կարող է լիտամ, բայց պես ավելի արդեն եթե 5-րդը ասենք լուծած եղա կորզնական, դեսնի մելի քանի օքի կուղարկե, ինչը կուղարկե, բայց մեծամասն փիշեք որ առաջնային է միջև 8-րդ գլուխը հասկանալ թեմաները։ Հարցերը կուղարկեք բանով, չաթով ու անպայման քույս ֆուլ կենեք շատ։ Քույս ֆուլ անցած 10-ին կարծեմ ցեցի, բայց լինքը չի դեմ։ Ես չէի գցել, բայց գցել էին, չէ՞։ Հա, չաթի մեջ գցել էին, մի հատ ես կգցեմ։ Ոչ բան ունեք, տեստերը գրեք։ Հարց կա, Ջավան մեզի չի արկելը, չոր հիերարխիայի միջին մակարդակներում աբստրակցիա օգտագործենք։ Չէ, կրանք խոսքի մենք անիմատ չունենանք աբստրակցիա, այն մի հատ ունենանք աբստրակցիա, այն մյուսը էլի ունենանք, այն մյուսները արդեն չունենանք, բայց պետք է այն տագինները իրան մեթոդները override են ու լրացրած են, էլի։
Այսօրվա 10-ի համար սկանա ժողովուրդ ջան։